Երեկո եւ բարի գալուստ Արմենիա հերոստանկերություն։ Դուք դիտում եք ամենախելացին ինտելեկտուալ հերոստանախագիծը, իսկ դա նշանակում է, որ մենք սկսել ենք փորփրել արդեն ուսանողների շրջանը, որպեսզի փնտրենք եւ գտնենք ամենախելացի ուսանողին։ Թույլ տվեք նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել թե մեր մասնակիցներին, թե նրանց ծնողներին, ուսուցիչներին եւ մանավանդ շնորհակալություն ենք հայտնում մեր գլխավոր եւ աջակցող գործընկերոջը Գազպրոմ Արմենիա ընկերությունը մշտապես մեր կողքին է եւ այս հիանալի ծրագիրը կայանում է նրա շնորհիվ։ Շնորհակալ ենք մեր մյուս գործընկերոջը Յուքոմ ընկերությանը։ Հարգելի ուսանողներ, ես հասկանում եմ, որ բարդ է արդեն կանգնել այս հարթակին, որովհետև կա հուզմունք եւ կա մեծ սպասում, բայց փաստ է, որ գիտելիքը, իմաստությունը կամ իմացությունը ֆիլտրներ են, նրանք մեզ օգնում են, որպեսզի մենք զատենք սխալը ճիշտից, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որն է առավել օգտավետ մեզ համար եւ ի վերջո ընտրենք լավագույնը, դարձնելով մեր կյանքը առավել հարմարավետ եւ կայացած։ Ես վստահ եմ, որ ամենախելացին խաղը կլինի եւս մեկ քայլ դեպի հաջողություն, հաջողակություն եւ իհարկե լավ ու գեղեցիկ կառույց ստեղծելու համար կլինի շատ կարեւոր մի փաստ։ Ձեզ մաղթում եմ հաջողություն եւ անհամբերությամբ ներկայացնում մեր այսօրվա խաղի 12 մասնակիցներին։ Բարևձեզ, ես Արման Բադալյան եմ, քաղաք Ծաղկաձորից։ Սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի Թյուրքագիտություն բաժնում։ Առաջնորդվելով Սենժոսունի այն մտքով հաղթում են միայն նրանք, ովքեր պայքարում են, բոլորին ցանկանում եմ մրցակցային խաղ եւ թող հաղթի ամենախելացի ուսանողը։ Շատ ճիշտ է, այո, պայքարելով կարելի է հաղթել։ Շնորհակալ եմ Արման, ծափահարություններով ամբողջ ընթացքում ձեզ կուղեկցենք։ Աննա Թամարյան։ Ողջույն, ես Աննա Թամարյանն եմ, սովորում եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Ֆինանսական ֆակուլտետի Բանկային գործունեության կազմակերպում մասնագիտությամբ։ Բոլորին մաղթում եմ հաճելի խաղ եւ թող հաղթի ամենախելացին։ Շնորհակալ եմ Աննա, ձեր մասնագիտությունն այսօր շատ ակտուալ է, ձեզ էլ հաջողություն։ Հայկազ Հակոբյան։ Ողջույն, ես Հայկազ Հակոբյանն եմ, Կոտայքի մարզի Արձական գյուղից։ Սովորում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Ընդհանուր Բժշկության ֆակուլտետում։ Ինչպես ասացվածքն է ասում, աշխատանքը հաղթահարում է ամեն ինչ, իսկ երբ կա հստակ նպատակ, կա եւ աշխատելու ցանկություն։ Մաղթում եմ հաճելի խաղ։ Ճիշտ է, եւ կարեւոր է նպատակ ու նպատակին հասնելու ձգտումը, հաջողություն։ Անահիտ Սենիկյան։ Բարևձեզ, ես Աննայի Ցենիկյան եմ, Շիրակի մարզի Հացիկ գյուղից, սովորում եմ Շիրակի Պետական Համալսարանի Բնագիտաշխարհագրական ֆակուլտետի Սերվիս մասնագիտությամբ։ Բոլորին մաղթում եմ ուրախ խաղ։ Շնորհակալություն Աննայի, անսպասելի, բայց հաճելի մաղթանք էր։ Արտակ Բաբայան։ Բարևձեզ, ես Արտակ Բաբայանն եմ, Արատի մարզի Նորաբաց գյուղից, սովորում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Ընդհանուր Բժշկության ֆակուլտետում։ Կմաղթեմ, որ այսօր հաղթի ամենաարժանին։ Հետաքրքիր էր ասված, շնորհակալ եմ Արտակ, մաղթում եմ ես առողջ, բոլոր առումներով առողջ խաղ։ Միքայել Ղևոնդյան։ Բարևձեզ, ես Միքայել Ղևոնդյանն եմ, Երևանից, սովորում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ատոմային էներգետիկա ֆակուլտետում։ Բոլորին մաղթում եմ հաջողակ խաղ եւ թող հաղթի ամենախելացին։ Վերջապես ատոմային էներգետիկայի մասին դեռ ընթացքում կխոսենք, շնորհակալ եմ Միքայել։ Հայկազ Մելքումյան։ Բարևձեզ, ես Հայկազ Մելքումյանն եմ, սովորում եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Հաշվապահական Հաշվառում եւ Հարկում ֆակուլտետում։ Բոլորին մաղթում եմ հաճելի խաղ եւ թող հաղթի ուժեղագույնը։ Հետաքրքիր որակումներ եք տալիս, թող հաղթի ուժեղագույնը։ Տիգրան Սարգսյան։ Բարևձեզ, ես Տիգրան Սարգսյանն եմ, Արարատի մարզի Արբատ գյուղից, սովորում եմ Երևանի Պետական Մանկավարժական Համալսարանի Աշխարհագրության բաժնում։ Բոլորին մաղթում եմ հաճելի խաղ։ Շնորհակալություն Տիգրան, ձեզ նմանապես հաջող խաղ։ Վահե Գրիգորյան։ Բարևձեզ, ես Գրիգորյան Վահեն եմ, սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետում։ Ինչպես ասել են Մեծան Թայլերյանը, ովքեր չեն վստահում իրենց ուժերին, վստահում են ճակատագրին։ Այսօր մենք բոլորս այստեղ մեր ուժերի միջոցով պետք է ցույց տանք մեր գիտելիքները։ Բոլորին մաղթում եմ տեսարժան խաղ։ Շնորհակալ եմ շատ, շատ լավ բարեմաղթանք էր։ Քրիստինե Չիլինգարյան։ Բարևձեզ, ես Քրիստինեն եմ, Չիլինգարյան, Վանաձորից։ Սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Աշխարհագրության եւ Երկրաբանության ֆակուլտետի Սերվիս մասնագիտությամբ։ Բոլորին մաղթում եմ դինամիկ, դիտարժան եւ հետաքրքիր պահերով լեցուն խաղ։ Շնորհակալ ենք անչափ Քրիստինե, ձեզ նմանապես դինամիկ խաղ եմ մաղթում։ Գայանե Ղևոնդյան։ Բարևձեզ, ես Գայանե Ղևոնդյանն եմ, սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Ֆիզիկայի ֆակուլտետում։
Ինչպես երբևէ եղել է իմ սիրելի ֆուտբոլային թիմի կարգախոսը, հաղթանակը ծնվում է ներդաշնակությունից։ Ուրեմն ներդաշնակ ինքներս լինենք մեզ հետ։ Բոլորին մաղթում եմ հաջողություն։ Կեցեք, շնորհակալ եմ Գայանե եւ մեր վերջին մասնակիցը՝ Աննա Արզումանյան։ Ողջույն, ես Աննա Արզումանյանն եմ, Սյունիքի մարզի Գորից քաղաքից։ Սովորում եմ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի համանուն բաժնում։ Միանում եմ ընկերներիս մաղթանքներին եւ մաղթում եմ բոլորին դիտարժան եւ հաճելի խաղթող, որ հաղթի ամենաարժանավորը։ Շնորհակալ եմ Աննա, շնորհակալ եմ բոլորիդ։ Իրականում բոլորդ եք եւ արժանի, եւ ցելացի, եւ ուժեղ, ամենաները ես դնում եմ մի կողմ։ Ամենայի հարցում մենք չենք կարող դեռես ոչինչ ասել, մինչեւ չհասնենք խաղի ավարտին, բայց ձեզ մաղթում եմ հաջողակություն եւ կենտրոնացում, որովհետեւ այս երկու գործոնները շատ կարեւոր են մեր խաղի ընթացքին։ Քանի որ բոլորը ստանոթացանք, ես ազդարարում եմ առաջին փուլի մեկնարկը։ Ուշադրություն սիրելի մասնակիցներ։ Ձեզ եմ ներկայացնում առաջին փուլի կանոնները։ Առաջին փուլում ձեզ կտրվի 12 հարց, եւ դուք ամեն անգամ 4 հնարավոր տարբերակից պետք է ընտրեք միակ ճիշտ տարբերակը, ինչի համար ունենալու եք 5 վայրկյան։ 6 առավելագույն միավորներ վաստակած մասնակիցները կանցնեն հաջորդ, երկրորդ փուլ։ Սակայն, ենթադրենք, եթե 12 մասնակցից 2-ը, օրինակ, 6-րդ հորիզոնականը հավասար միավորներով բաժանում են, ապա ես կշարունակեմ տալ մեր 3 հավելյալ հարցերը։ Յուրաքանչյուր հարցից հետո, եթե պատկերը փոխվեց, ապա կանցնենք երկրորդ փուլ։ Եթե պատկերը մնա անփոփոխ, ինչը լինում է հազվադեպ, ես ձեզ կներկայացնեմ մտքի զիգզակ առաջադրանքը, որը կներկայացնեմ ըստ անհրաժեշտության, եթե լինի դրա կարիքը։ Կանոնները վստահ են, որ ձեզ շատ պարզ են, դուք բազմիցս դիտել եք խաղը եւ արդեն զինված եկել եք այստեղ։ Եթե ամեն ինչ պարզ է, ապա սկսենք առաջին հարցից։ Ուշադրություն։ Հետևյալ պոեմներից որը չի գրվել 20-րդ դարում։ Աբու Լալա Մահարի, Մարոն, Սոմա, Հայոց Դանթեականը։ Հետևյալ պոեմներից որը չի գրվել 20-րդ դարում։ Մարոն չի գրվել 20-րդ դարում։ Մենք ունենք 4 ճիշտ պատասխան եւ լսում ենք Աննա Արզումանյանին։ Դեռևս դպրոցական դասընթացից իհարկե ծանոթեի, որ Հովհաննես Թումանյանը ապրել եւ ստեղծագործել է 19-րդ դարում։ Շնորհակալություն, սա կարելի էր նաև տրամաբանել, եթե իհարկե իմանային հեղինակին։ Կեցեք, Աննա լավ մեկնարկ էր, անցնում ենք առաջ հաջորդ հարցին։ 1842 թվականին ծնված որ բարերարն է կրել նավթի արքա մականունը։ Ալեքսանդր Մանթաշյանց, Ալեք Մանուկյան, Գալուստ Գյուլբենկյան, Կոստանտին Ալիխանով։ 1842 թվականին ծնված որ բարերարն է կրել նավթի արքա մականունը։ Ալեքսանդր Մանթաշյանց, 8 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Վահե Գրիգորյանին։ Ալեքսանդր Մանթաշյանի գործունեությունը ինձ լավ հայտնի է, այդ իսկ պատճառով էլ գիտեի, որ նրան անվանում են նավթի արքա։ Բայց պետք է նշել, որ այստեղ կար նաեւ Գյուլբենկյան ազգանունը, որը ոչ պակաս նավթի արքա էր, թեև հենց այդ անունը չէր կրել։ Տիտղոսը ուղղակի կրում էր հենց 5%։ Գյուլբենկյանին ասում էին 5%, իսկ նավթի արքան Մանթաշյանն է։ Շատ ճիշտ եք եւ այստեղ կարելի էր մի քիչ շփոթվել։ Գեցեք, շարժում ենք առաջ։ Քանի աստիճան են հավասարացրուն երանկյան երկու անկյունները, եթե մի անկյունը 110 աստիճան է։ 40 եւ 40, 40 եւ 30, 50 եւ 20, 35 եւ 35։ Քանի աստիճան են հավասարացրուն երանկյան երկու անկյունները, եթե մի անկյունը 110 աստիճան է։ 35 եւ 35 ունենք 10 ճիշտ պատասխան եւ սիրով լսում ենք Աննա Թամարյանին։ Մաթեմատիկան իմ սիրած առարկան է, այս պատճառով անհնար էր սխալ պատասխանել։ Շատ լավ ներանա, բայց հավատացեք, հաճախ անգամ սիրելով այդ առարկան կարող են սխալ պատասխանել։ Ծափահարենք մեր խիզախ մասնակիցներին։ Տնտեսագիտությունը ձեզ օգնում է, ինչ խոսք։ Եվ շարժում ենք առաջ։ Դեմքի որ հատվածի ձևափոխությամբ է զբաղվում ռինոպլաստիկան։ Քիթ, աչք, ատամ, շրթունք։ Դեմքի որ հատվածի ձևափոխությամբ է զբաղվում ռինոպլաստիկան։
Ռինոպլաստիկան զբաղվում է այն մարմնի այն մասի վիրահատությամբ, որը որ շատ կարևոր է հայերիս համար։ Քթով, քթի մասին է 11 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Արտակ Բաբայանին։ Սովորում եմ բժշկական համալսարանում եւ որպես ապագա բժիշկ ուղղակի անկարելի էր իմանալ, որ ռինոպլաստիկան դա քթի վիրահատությունն է։ Անցնենք հաջորդ հարցին։ Անցնենք։ Ում է հաջորդել Ալեքսանդր Խատիսյանը Հայաստանի առաջին հանրապետության վարչապետի պաշտոնում։ Սիմոն Վրացյան, Հովանես Քաջազնունի, Համազաստ Օհանջանյան, Արամ Մանուկյան։ Ում է հաջորդել Ալեքսանդր Խատիսյանը Հայաստանի առաջին հանրապետության վարչապետի պաշտոնում։ Հովանես Քաջազնունուն է հաջորդել։ Մենք ունենք 6 ճիշտ պատասխան եւ լսում ենք Քրիստինեին։ Համեցեք Քրիստինե Չլինգարյան։ Հիշում եի պարզապես, որ Քաջազնունին է հաջորդել Ալեքսանդր Խատիսյանին։ Իսկ Քաջազնունու մասին ինչ-որ բան հիշում եք, թե ոչ։ Բաթումի պայմանագրի հետ կապված։ Առհասարակ Հովանես Քաջազնունին եղել է նաեւ տաղանդավորագույն ճարտարապետ եւ կարելի է ասել Գյումրին իր այս պատկերով ու շատ-շատ դրսևորումներով հենց Քաջազնունուն է պարտական։ Ամեն դեպքում պետք է մեր պատմությունն իմանանք։ Անցնենք հաջորդ հարցին, որը տեսահարց է։ Ուշադրություն։ Հայ անվանի որ դերասանն է պատկերված էկրանին։ Հրաչյա Ներսիսյան, Սոս Սարգսյան, Ազատ Շերենց, Կարպ Խաչվանկյան։ Հայ անվանի որ դերասանն է պատկերված էկրանին։ Ազատ Շերենցը, որը ասում էր մինչև չգայր, եթե չգայր, ես լողացողը չէի։ 9 ճիշտ պատասխան ունենք եւ լսում ենք Արման Բադալյանին։ Իհարկե հետաքրքրված եմ հայ ֆիլմերով, շատ եմ սիրում հայ ֆիլմի գործունեությունը եւ իհարկե անհնար է չճանաչել Ազատ Շերենցին։ Այո, նա իսկապես բացառի կոլորիտային կերպար էր հայ ֆիլմ արվեստում եւ առհասարակ հայոց իրականության մեջ դերասանական։ Շատ լավ, հաճելի եւ առանց ստրեսների մի մեկնարկեր կարող ենք այսպես բնորոշել այսօրվա մեր խաղի սկիզբը։ Այս պահին առաջարկում եմ նայել ցուցատախտակին, որովհետեւ որքան էլ ես շատ լավ վերաբերվում եմ բոլորիդ, միևնույն է մեր մրցաշարերի նախյուսակն իր թվերով որոշում թե ով է առաջատար։ Համեցեք։ Շատ հետաքրքիր պատկեր է Հայկազ Մելքումյանը 6 միավորով առաջ է անցել իր ընկերներից։ Արտակ Բաբայանը, Տիգրան Սարգսյանը, Քրիստինե Չլինգարյանն ու Աննա Արզումանյանը 5-ական միավորով հավասար շարժվում են առաջ։ Աննա Թամարյան, Գայան Ղևոնդյան 4 միավոր, իսկ մնացածը մի քիչ հետ են մնում։ Ուշադրություն, հաջորդ հարցը։ Որ կրոնի կենտրոնական հասկացություններից է Սուննան։ Բուդդայականություն, Սինթոիզմ, Իսլամ, Զրադաշտություն։ Որ կրոնի կենտրոնական հասկացություններից մեկն է Սուննան։ Իսլամ։ Ինձ թվում է, որ շատերդ կհիշեք գոնե հնչեղ պատասխան ունենք եւ լսում ենք Գայանե Ղևոնդյանին։ Անկերտ ասած պատահականության սկզբունքով եմ նշել։ Իսկ հետաքրքիր է, ինչու այդ դեպքում ոչ բուդդայականությունը կամ զրադաշտականությունը։ Երեք ինչ-որ կարդում եի էլի կրոնների մասին, կարծում եմ ինչ-որ բան էլ այդտեղից էր մեկը։ Կոնես ունիներին, որ հիշեք, արդեն տարբերությունը հաստատ մեր բոլոր հարևաններ։ Աննա Թամարյան, լսենք ձեզ։ Սուննիներ եւ շիաների են բաժանվում իսլամական կրոնները, այսինքն ենթաճյուղերով, այդ ես պատճառով նշեցի սուննինը։ Շատ ճիշտ նշեցիք, Աննա, կեցեք։ Դե ի՞նչ, անցնենք առաջ հաջորդ հարցին։ Որ հեղինակն է հիշատակվում Բագիրա տեսակի սարդերի լրիվ անվանման մեջ։ Բերնարդ Շոու, Դանիել Դեֆո, Ռեդյարդ Կիպլինգ, Էդգար Բերոուս։ Որ հեղինակն է հիշատակվում Բագիրա տեսակի սարդերի լրիվ անվանման մեջ։ Իհարկե Կիպլինգը, գոնե կարող ենք տրամաբանությամբ դուրս բերել սա, երկու ճիշտ պատասխան ափսոս ունենք եւ սիրով լսենք Հայկազ Մելքումյանին։ Գիտեի, որ Կիպլինգը գրել է Ջունգլիների գիրք, Ջունգլիների գիրքը եւ այնտեղ կա Բագիրա ունով հերոս, այդ տրամաբանությամբ ուտրեցի ճիշտ տարբերակը։ Շատ ճիշտ եք։ Մի քիչ ծրվելը ոչ մեկին չի խանգարի, ինձ թվում է ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք անցնենք երաժշտական հարցին։ Որ կոմպոզիտորի երաժշտությունն է հնչում, լսենք։
չքնաղ ստեղծագործություն, որ կոմպոզիտորի երաժշտությունը հնչեց։ Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, Արմեն Տիգրանյան, Ալեքսանդր Սպենդիարյան, որ կոմպոզիտորի երաժշտությունը մենք վայելեցինք։ Ախ, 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 ընդամենը 10 ճիշտ պատասխան, թեև 12-ի հույսով էի ես, Արնո Բաբաջանյան, սիրելի, հարգելի ուսանողներ, լսենք Անահիտ Սենիկյանին։ Ինձ թվում է դժվար է շփոթել Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունը։ Անհնարին է, համաձայն եմ ձեզ հետ, մանավանդ հենց այս մեկը, որը ունի և ռուսերեն, և հայերեն խոսքեր։ Անցնում ենք առաջ և նայում ենք ցուցատախտակին։ Ցուցատախտակն իր թվային աշխարհով ունի որոշ փոփոխություններ, այսպիսով. Հայկազ Մելքումյանն ինն միավորով իր առաջին տեղը հստակ պահում է, Արտակ Բաբայան, Քրիստինե Չիլինգարյանն ու Աննա Արզումանյանը 7-ական միավորով են շարժվում առաջ, Աննա Թամարյան, Գայանե Ղևոնդյան 6 միավոր, իսկ Արմանը, Միքայելը, Տիգրանը մի քիչ հետ են մնում 5-ական միավորով, մյուսներն էլ են հետ։ Մենք ունենք դեռևս 3 հարց եւ ամեն ինչ կարող է փոխվել։ Ատոմի միջուկում եղած որ մասնիկների թվին է համընկնում քիմիական տարրի կարգաթիվը։ Նեյտրոն, պրոտոն, էլեկտրոն, պոզիտրոն։ Ատոմի միջուկում եղած որ մասնիկների թվին է համընկնում քիմիական տարրի կարգաթիվը։ Պրոտոն, ճիշտ պատասխաններ, մենք ունենք 9 ճիշտ պատասխան եւ լսում ենք Միքայել Ղևոնդյանին։ Ես ատոմային էներգետիկա ֆակուլտետում սովորելով կարծում եմ ամոթ կլիներ, եթե չիմանայի այդ փաստը։ Ինչ լավ է, որ այդպես եք կարծում, Միքայել, որովհետև կարող է այդպես չկարծեր ուրիշ մեկը։ Եվ լավ է, որ դու գիտեիք ճիշտ պատասխանը, որը ձեզ առաջ է տանում միավորներով։ Շատ լավ է, անցնում ենք առաջ հաջորդ հարցին, ուշադրություն։ Հետևյալ նկարիչներից ով է ֆովիստական գեղանկարչության խոշորագույն դեմքերից։ Վինսենտ Վան Գոգ, Կլոդ Մոնե, Հիերոնիմոս Բոսխ, Անրի Մատիս։ Հետևյալ նկարիչներից ով է ֆովիստական գեղանկարչության խոշորագույն դեպքերից։ Անրի Մատիս, նա առաջատարն է այս ոճի մեջ, մենք ունենք 6 ճիշտ պատասխան ընդամենը և լսում ենք Հայկազ Հակոբյանին, արվեստասեր։ Բավականին հետաքրքրում է ինձ այդ ոլորտը, այդտեղից էլ գիտեի Վիկիպեդիայում վերջերս կարդացել։ Ինչն եք սիրում Մատիսի, նրա կտավները, թե նրա ոճը, թե նրա ամեն ինչ։ Իսկ ես սիրում եմ սիմվոլիստներին եւ իմպրեսիոնիստներին, բայց դրանք շարունակական ուղություններ են, այնպես որ մեկը մյուսից է բխում։ Դե ինչ, շարժում ենք առաջ, ես ուղակի հիշեցնում եմ, որ մենք հասել ենք հիմնական հարցաշարի 12-րդ հարցին, որը կարող է դառնալ որոշիչ։ Ուշադրություն։ Որ գետն է բաժանում աֆրիկյան Կինշասա եւ Բրազավիլ մայրաքաղաքները։ Նեգոս, Զամբեզի, Կոնգո, Նիգեր։ Որ գետն է բաժանում աֆրիկյան Կինշասա եւ Բրազավիլ մայրաքաղաքները։ Կոնգո գետն է բաժանում, մենք ունենք 8 ճիշտ պատասխան եւ սիրով լսում ենք Տիգրան Սարգսյանին։ Սովորում եմ աշխարհագրության ֆակուլտետում, այսի պատճառով պետք է իմանայի այս հարցի պատասխանը։ Ինձ շատ է ուրախացնում ձեր այս օրինակ պատասխանը, իսկապես ուրախացնում է, եւ այս պահին շատ ուրախացնի նաեւ լավ ու դրական պատկերը, որը կներկայացնի մեզ մրցաշարային աղյուսակը։ Տեսնենք։ Շատ հետաքրքիր պատկեր է եւ մեծ շանս մնացյալի համար, որովհետեւ մենք ունենք 5 մասնակից, որոնք արդեն անցել են երկրորդ փուլ, նրանք են Հայկազ Մելքումյանը իր 12 հաստատուն միավորով, Արտակ Բաբայանը 10 միավորով, Քրիստինե Չիլինգարյանը, Աննա Արզումանյանն ու Գայանե Ղևոնդյանը, մեր 3 գեղեցկուհիները 9-ական միավորով, Գայանե Ղևոնդյանը 8 միավորով, եւ կարևոր փաստը, մենք ունենք 1 ազատ տեղ, որը Արման Բադալյանը, Աննա Թամարյանը, Միքայել Ղևոնդյանը, Տիգրան Սարգսյանը ունեն մի քիչ ավելի շանս ու հնարավորություն անցնելու, որովհետեւ ունեն 7-ական միավոր, իսկ մյուսները պետք է ուղղակի չհուսադրեն ու էլի փորձեն, բոլորը ունեն շանս, եւ այս պահին ես շարունակում եմ հավելյալ հարցաշարը։ Պատրաստ, գնացինք։ Հին աշխարհի հետևյալ գիտնականներից ով է երկրաչափության հիմնադիրը։ Էվկլիդես, Արքիմեդ, Արիստոտել, Պլատոն։ Հին աշխարհի հետևյալ գիտնականներից ով է երկրաչափության հիմնադիրը։
Էվկլիդ Դեսն է համարվում երկրաչափության հիմնադիրը հին աշխարհի ներկայացուցիչներից եւ ունենք 6 ճիշտ պատասխան։ Միքայել Ղևոնդյանին լսենք։ Ես դեռ դպրոցական ծրագրից շատ եմ սիրում երկրաչափություն եւ քաշ ցանոթ եմ որ Էվկլիդ Դեսն էր երկրաչափության հիմնադիրը։ Շատ լավ է Միքայել, որ դուք հիշում եք եւ դպրոցական գիտելիքները լինելով ուսանող եւ արդեն նաեւ ուսանողական բուհում ձեզ տրված գիտելիքները, այս պահին մենք պետք է նայենք եւս մեկ անգամ ցուցատախտակին։ Տեսնենք պատկերը փոխվել է թե ոչ։ Հետաքրքիր է, որ պատկերը չի փոխվել։ Հավասարապես մեր 7-ական միավոր ունեցողները դարձան 8-ական միավորի ունեցողներ։ Արման Բադալյանը, Աննա Թամարյանը, Միքայել Ղևոնդյանը եւ Տիգրան Սարգսյանն ունեն 8-ական միավոր։ Ես շարունակում եմ տալ հավելյալ հարցեր։ Գնացինք։ Կինեմատոգրաֆի հետեւյալ վարպետներից ով ունի ամենից շատ Օսկարներ։ Ալֆրեդ Հիչկոկ, Բիլի Ուայլդեր, Ուոլտ Դիսնեյ, Ստիվեն Սպիլբերգ։ Կինեմատոգրաֆի հետևյալ վարպետներից ով ունի ամենից շատ Օսկարներ։ Չզարմանաք, բայց Ուոլտ Դիսնեյն էր ճիշտ պատասխանը, եւ լսում ենք Արման Բադալյանը։ Իհարկե, ինչպես նշեցի, հետաքրքրվում եմ կինեմատոգրաֆիայով եւ այս հարցի պատասխանը գիտեի այդտեղից։ Շատ լավ էր Արման, որ գիտեիք ճիշտ պատասխանը, եւս մեկ անգամ նայենք ցուցատախտակին։ Պատկերը էական փոխվեց, ծափարությունները ճիշտ են հնչում։ Տիգրան Սարգսյանը, Արման Բադալյանը 9-ական միավոր ունեն արդեն, Աննա Թամարյանը, Միքայել Ղևոնդյանը 8-ական, Արայք Սենիկյանը 7, Հայկաս Հակոբյանը եւ Վահե Գրիգորյանը 5-ական միավոր։ Հավելյալ հարցաշարն էլ ավարտվում է։ Եվ վերջին հարցն եմ ես տալիս, բայց չմոռանանք, որ եթե պատկերը չփոխվի եւ հավասար միավորներով բաժանեն վերջին հորիզոնականը, ապա մենք կանցնենք մտքի զիգզագ փուլին։ Վերջին հարցը, գնացինք։ Բրազիլական ո՞ր քաղաքի անվանումն է թարգմանաբար նշանակում Հունվարյան գետ։ Ռիո դե Ժանեյրո, Սան Պաուլո, Ռեսիֆե, Բրազիլիա։ Բրազիլական ո՞ր քաղաքի անվանումն է թարգմանաբար նշանակում Հունվարյան գետ։ Ռիո դե Ժանեյրոն է նշանակում Հունվարյան գետ։ Մենք ունենք 3 ճիշտ պատասխան եւ լսում ենք Տիգրան Սարգսյանին։ Դե ինչպես ասացի, սովորում եմ աշխարհագրության ֆակուլտետում եւ այս հարցը նույնպես պետք է իմանայի։ Տիգրան, ինձ դուր է գալիս ձեր տրամադրվածությունը, որ բոլոր այս օրինակ նրբություններ պարունակող հարցերը գիտեք, բայց կարող եք բացատրել տրամաբանությունը։ Ռիո նշանակում է գետ, Դեժանյերոն էլ արդեն հունվարեն։ Պատկանելություն է ցույց տալիս, հունվարի գետ, չէ՞, պատկանելություն դա։ Շնորհակալ եմ շատ։ Այս պահին մենք պետք է կրկին նայենք ցուցատախտակին։ Դիմենք մեր թվերի աշխարհի օգնությանը։ Այո, ճիշտ ծափահարություններ եւ այս վերջին հարցով Տիգրան Սարգսյանը կարողացավ կոտրել առաջին փուլի պատնեշը եւ հայտնվել երկրորդ փուլում։ Այսպիսով երկրորդ փուլն անցնում Հայկաս Մելքումյանը, Արտակ Բաբայանը, Քրիստինե Չիլինգարյանը, Աննա Արզումանյանը, Գանե Ղևոնդյանը եւ վերջապես Տիգրան Սարգսյանը։ Բրավո բոլորիդ, բայց թող այս բուրըն ծափահարությունները ու մեր խորին շնորհակալությունը հնչեն մյուս 6 մասնակիցներին, որովհետեւ ճիշտ է նրանք չանցան հաջորդ փուլ, բայց նրանք փայլուն կերպով խաղացին։ Արման Բադալյան, Միքայել Ղևոնդյան, Աննա Թամարյան, Անահիտ Սենիկյան, Հայկաս Հակոբյան եւ Վահե Գրիգորյան։ Ես շնորհակալ եմ ձեզ մասնակցության համար, իսկ մյուս 6-ին սպասում եմ անհամբերությամբ երկրորդ փուլում։Բարձր տրամադրությամբ եմ կրկին հիշեցնում, որ դուք դիտում եք ամենախելացին ինտելեկտուալ հերոստախաղը 5-րդ եթերաշրջանով, եւ իհարկե սա արդեն երկրորդ խաղն է եւ մենք հայտնվել ենք երկրորդ փուլում։ Կրկնակի ուրախ եմ, որովհետեւ խաղում ենք ուսանողների հետ, եւ ձեզ սիրով ներկայացնում եմ այն 6 ուսանողներին, որոնք հաղթահարեցին առաջին փուլի դժվարությունները եւ հասան երկրորդ փուլ։ Նրանք են Հայկաս Մելքումյան, Արտակ Բաբայան,
Քրիստինե Չիլինգարյան, Աննա Արզումանյան, Գայանե Ղևոնդյան և Տիգրան Սարգսյան։ Բավականին մեծ գործ է կարել արդեն այստեղ գալով, բայց մենք դեռևս ունենք կարևոր երկրորդ փուլ և սկսելու համար պետք է անցնենք գաղտնազերծում փորձության միջով։ Ինչ է այն իրենից ներկայացնում։ Այս փուլը սկսելու համար և գաղտնազերծում անելու համար դուք պետք է համապատասխանեցնեք թվերը տառերին։ Ձեր թաբերին դուք տեսնում եք թվերը, որոնց ներքևում հայերեն տառերն են։ Ես ձեզ կասեմ հուշող բառ կամ արտահայտություն, և դուք պետք է գտնեք այն գաղտնաբառը, որը թաքցրել ենք։ Եթե այս փորձությունը հաղթահարեք արագությամբ, ապա այն կօգնի, որպեսզի դուք հետագայում ընտրեք ձեզ համար ավելի հարմար կատեգորիաներ։ Բերեմ օրինակ։ Հուշող արտահայտությունն է արվեստի ուղղություն։ Թվերն են 7, 2, 1, 3, 3, 2, 5. 7-ի ներքևում մենք կգտնենք ռ տառը, 2-ի տակ ե տառը, 1-ի տակ ա տառը, 3-ի տակ լ, մյուս 3-ի տակ ի, և այսպիսով ռեալիզմ բառն է իբրև գաղտնաբառ մեր օրինակում։ Առաջադրանքը վստահ եմ պարզ է, հուզմունքը դրել ենք արդեն մի կողմ, թողել ենք առաջին փուլում, և եթե պատրաստ եք, սկսում ենք բուն առաջադրանքը։ Փոխադրամիջոց, թվերն են 8, 8, 1, 5, 8, 1, 6. Վերջ, տրամվայի մասին էր խոսքը, ես հիշում եմ դեռևս մանկուց, մեր մանկության ամենապայծառ հուշերից էր և հիշողություններից տրամվայով երթև եկելը, երբ դանդաղորեն, անշտապ և էկոլոգիապես մաքուր այս տրանսպորտը մարդկանց հասցնում էր տեղ։ Գաղտնամբարը տրամվայն էր և մեր որոշ մասնակիցներ բացառիկ արագությամբ գտան այն։ Այսպիսով երկրորդ փուլը ձևավորվեց հետևյալ դասավորությամբ։ Աննա Արզումանյան բացառիկ արագությամբ գտավ տրամվայի գաղտնաբառը, Գայանե Ղևոնդյան, Հայկազ Մելքումյան, Քրիստինե Չիլինգարյան, Արտակ Բաբայան, Տիգրան Սարգսյան։ Դե ինչ, երկրորդ փուլը ունի հետաքրքիր և բարդ կողմեր։ Նախ ձեզ ենք ներկայացնում 12 կատեգորիաները, որոնք հատուկ մշակել ենք, ընտրել ենք և կազմել ենք հարցաշար։ Ձեզնից յուրաքանչյուրը ունենալու է երկուական հնարավորություն, ընտրելու մեր թեմաներից երկուսը։ Նրանք են հայոց լեզու, աշխարհագրություն, երաժշտություն, մաթեմատիկա, ֆիզիկա, հայ գրականություն, համաշխարհային գրականություն, կինո, համաշխարհային պատմություն, ֆուտբոլ, տիեզերք և գաղտնիք։ Ըստ էության տիեզերքն էլ գաղտնիք է, բայց գաղտնիկ թեման կիմանաք միայն այն ժամանակ, երբ խիզախեք այն ընտրել։ Ամեն ինչ պարզ է, եթե դուք պատրաստ եք, ես սիրով սկսում եմ խաղը Աննա Արզումանյանի հետ։ Աննա, դուք սովորում եք Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետում։ Այո։ Որն է մեր հիմնական սխալը միջազգային ասպարեզումս ձեզ։ Հայաստանի Հանրապետության սխալը ինձ թվում է միջազգային ասպարեզում, փոքր ոչ այնքան հզոր պետությունների հետ հարաբերություններ հաստատելուն, ոչ այնքան մեծ տեղ տալն է, իմ կարծիքով։ Հետաքրքիր էր, այսինքն եթե մենք այդ բացը լրացնենք, ավելի ամուր կլինենք, հա, մեր հարաբերությունները։ Նախկինում գոյություններ երրորդ աշխարհ հասկացվածությունը, կարծում եմ, եթե հիմա փոքր պետությունները փորձեն որոշ չափով իրար հետ համագործակցել, մի գուցե և այդ բացը լրացվի։ Լավ պատասխան էր, Աննա, շնորհակալ եմ։ Մենք ունենք 12 կատեգորիա և այս պահին որպես առաջին մասնակից կարող եք ընտրել որը որ կամ մենակ։ Իհարկե ընտրությունը շատ մեծ է, բայց ես կընտրեմ հենց առաջինը, հայոց լեզու։ Շատ հետաքրքիր ընտրություն էր, համեցեք հայոց լեզու։ Առաջինը բացելով գնացինք, թեման ընտրված է, պատրաստ, գնացինք։ Որն է երկգլխանի բառի երկրորդ արմատը։ Գլուխ։ Ճիշտ է։ Քանի բացվանք կա ստեղնաշար բառում։ Մեկ։ Ճիշտ է։
Ածականի որ տեսակը համեմատության աստիճաններ չի ստանում, ճիշտ է, քանի արմատից է բաղկացած ընթերցասրահ բառը։ Երկու։ Ճիշտ է։ Միայն որ թվով են հանդես գալիս անեզական գոյականները։ Եզակի։ Հոգնակի։ Որն է պաղ ածականի հոմանիշը։ Տակ։ Սառը։ Ինչ խոսքի մասի նշանակությամբ է գործածված իսկ բառը գեղամի համար իսկ դամեց նորություններ նախադասության մեջ։ Շատ ճիշտ է։ Որ հոդի գործածություն կա վերջին տարիներս բարեհաճ են գտնվել ձեր նկատմամբ նախադասության մեջ։ Ստացական։ Ցուցական։ Ինչ է նշանակում առհավատչակ գոյականը։ Երաշխիք։ Շատ ճիշտ։ Երաշխիք։ Ինչպես կհնչի աղջիկ բառի սեռական տրական հոլովը։ Աղջիկա, աղջիկա։ Ճիշտ է։ Քանի վանք կա նախադասություն բառում։ 5։ Ճիշտ է։ Քանի ստորակետով է նախադասությունից անջատվում միջազգային դերբայկան դարձված։ 2։ Ճիշտ է։ Ինչ խոսքի մաս է վաղորդյան բառը։ Գոյական։ Ածական։ Ինչ վերջավորությամբ է կազմվում վիպագիր բառի հոգնակին։ Ներ։ Ճիշտ է։ 10 ճիշտ պատասխան։ Աննա, լավ մեկնարկեր, ազնվորեն եմ ձեզ ասում, իհարկե դուք շփոթեցիք վաղորդյանը վաղորդյանի հետ եւ պարզ է որ արդեն գիտեիք։ Եթե չիմանայիք, երևի չշփոթեիք էլ։ Մենք շարժվում ենք առաջ եւ սիրով խաղում ենք Գայանե Ղևոնդյանի հետ։ Գայանե, ընդունված կարծիք է, որ կանայք սովորաբար ընտրում են առավել ռոմանտիկ մասնագիտություն։ Այո։ Ինձ համար ֆիզիկան նույնքան ռոմանտիկ է, որքան երաժշտությունը, բայց դա իմ շատ սուբյեկտիվ եզրահանգումն է։ Դուք ինչու եք ընտրել ֆիզիկան։ Կարծում եմ ֆիզիկան բավականին զարգացող ոլորտ է ու ներկայումս եւ ընդհանրապես աշխարհում տեղի ունեցած հայտնագործությունների մեծ մասը հենց պարտականեն ֆիզիկայի հայտնագործություններին։ Իսկ կան արդյոք հայտնի կին ֆիզիկոսներ, որոնք դարձել են ձեզ համար առաջնորդ։ Իհարկե Մարիա Կյուրին։ Ոչ միայն հետաքրքիր իր ֆիզիկայի ասպարեզում, այլև հետաքրքիր իբրև կերպար, իսկապես որ կերպար է եղել։ Շնորհակալ եմ Գայանե, ունենք լավ թեմաներ, վախենում եմ հարցնել։ Մաթեմատիկա։ Օ՜, այսինքն ֆիզիկան թողել եք։ Այո, հետոյի։ Տեսնենք։ Մաթեմատիկա թեման ընտրված է։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Ինչի է հավասար 18 թվի 2/3 մասը։ 6։ 12։ Որ թվերի բազմությունն է նշանակում լատինական r տառով։ Իրական։ Ճիշտ է։ Ինչի է հավասար 7 եւ 13 թվերի կիսագումարը։ 10։ Ճիշտ է։ Ինչի է հավասար սինուսը 120 աստիճանում։ -3 երկրորդ։ Արմատ 3/3։ Ինչի է հավասար 270 թվի թվանշանների արտադրյալը։ Շատ ճիշտ է։ Ինչ էր հանրահայտ մաթեմատիկոս Էյլերի անունը։ Անցանք։ Լեոնարդ։ Ինչպես է կոչվում այն ուղիղը, որը շրջանագծի հետ ունի երկու ընդհանուր կետ։ Տրամագիծ։ Շրջանագծի հատող։ Քանի լրիվ տասնյակ կա 1356 թվի մեջ։ 135։ Ով է ստացել մաթեմատիկայի ոլորտում Նոբելյան մրցանակը 2016 թվականին։ Ոչ ոք։ Որքան է կազմում 15 թվի 20%-ը։ 10։ 3։ Քանի բութանկյուն կարող է ունենալ երանկյունը։ 3։ 1։ Որքան է կազմում 3 ամենափոքր բնական թվերի արտադրյալը։ 6։ Ճիշտ է։ Ինչպես է կոչվում ուղղանկյուն երանկյանքից էջի հարաբերությունը ներքնաձիգին։ Կոսինուս։ Ճիշտ է։ Եվրոպական որ մայրաքաղաքում է ծնվել մաթեմատիկոս Լուի Օգյուստեն Կոշին։ Եվրոպա։ Փարիզ։ Մայրաքաղաք։ Հարցը։ 5 ճիշտ պատասխան, ված չէ Գայանե, եթե դուք արանքում իսկապես լսեիք հարցը։ Եվ կարևորը քեսից չհուսահատվեք ու հուզվեք, կոսինուսը գիտեք, ամեն ինչ գիտեիք, վստահ եմ ես։ Մի հուզվեք, ամեն ինչ լավ է եւ մենք ունենք դեռևս երկրորդ շրջանն արջևում։ Իսկ ես խաղը շարունակում եմ Հայկազ Մելքումյանի հետ։ Հայկազ, կարևորում եք արդյոք բուհական ուսումին զուգահեռ աշխատանքի գոյությունը։ Այո, կարևորում եմ, քանի որ և տեսական և պրակտիկ գիտելիքների համադրման արդյունքում հնարավոր է ստանալ լավ արդյունք։ Հայկաս, ունենք հետաքրքիր թեմաներ՝ աշխարհագրություն, ֆիզիկա, կինո, տիեզերք, համաշխարհային գրականություն, ֆուտբոլ, երաժշտություն, հայ գրականություն, համաշխարհային պատմություն և գաղտնիկ։ Որն եք նախընտրում։ Քանի որ մաթեմատիկան այլևս չկա, ընտրում եմ աշխարհագրություն։ Տրամաբանությունը չհասկացա, բայց ամեն դեպքում լավ ընտրություն էր։ Աշխարհագրություն։ Մեր վերևի հորիզոնականի եւս մեկ կատեգորիա բացենք ու բացահայտենք։ Սիրում եք աշխարհագրություն, Փաստորեն։ Այո։ Շատ լավ է։ Պատրաստ եք, Հայկաս։ Պատրաստ եմ։ Գրացինք։ Որն է Ճապոնիայի մեծությամբ երկրորդ կղզին։ Հոկայդո։ Շատ ճիշտ է։ Գերմանական որ քաղաքի իշխանություններն են կազմակերպում Օկտոբերֆեստ գարեջը։ Շատ ճիշտ է։ Աշխարհագրական որ օբյեկտների ուսումնասիրմամբ է զբաղվում գիմնոլոգիան, լճերի, որ օվկիանոսում է գտնվում ճապոնական ծովը։ Խարա։ Ճիշտ է։ Իտալիայի որ երկրի տարածքում է գտնվում Մոնբլան գագաթը։
Ֆրանսիա։ Ճիշտ է, ճիշտ։ Հայկական լեռնաշխարհի որ խոշոր գետն է հայտնի եղել նաև Երաս Արա, ճիշտ է, որ պետության հետ Արգենտինան ունի ամենաերկար սահմանը, շատ ճիշտ է։ Արաբական թերակղզին եւ Աֆրիկյան բաժանող որ նեղուցի անվանումն է արաբերեն ստարկմայից նշանակում արցունքի դարպաս։ Բաբել Մանդե։ Այո, ճիշտ է։ Քանի գույն կա Բելգիայի դրոշի վրա, ճիշտ է։ Որն է Պարագվայի մայրաքաղաքը։ Ասունսիոն։ Ճիշտ է։ Որ խոշոր բարձրաձիճն է գտնվում Պերուի եւ Բոլիվիայի, ճիշտ է։ Որ երկրին է զբաղեցնում աշխարհում առաջին տեղը աշխատանքային ռեսուրսների քանակով, շատ ճիշտ է։ Գլխավոր միջօրեականի հանդեպ որ կիսանգդում է գտնվում Պորտուգալիա արևմտյան։ Եվրոպական որ պետության գաղութն է եղել Կոլումբիան մինչեւ 19-րդ դարը, ճիշտ է։ Լոր մարզի որ խոշոր գետն թափուն զորագետը եւ Փամբակ գետերը, շատ ճիշտ է։ Որն է Աֆրիկայի ամենամեծ կղզին, ճիշտ է։ Ինչ էր հոլանդացի ճամանապարհորդ եւ վաճառական, այո, ճիշտ է, որ թերակղզում է գտնվում Ռուսաստանի ամենաբարձր գործող հրաբուխը։ Կամչատկա։ Այո! Շատ ճիշտ է, 16 ճիշտ պատասխան եւ բրավոները, որոնք հնչում են ձեզ համար։ Ой, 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 այս սասկիս վեր, այս ամեկնարկեր եւ հիացմունքի արժանի փաստ։ Ուհ! Եվ ես նույն հաճույքով շարունակում եմ խաղը Քրիստինե Չիլինգարյանի հետ։ Քրիստինե, դուք վստահ եմ ձեր ընկերների շրջանում եք եւ այսպես էլ թվում եք շատ հավասարակշռված։ Միգուցե։ Ըստ ձեզ, ուսումնական պրոցեսում ի՞նչն է կարևոր, որպեսզի մարդ դառնա լավ մասնագետ կամ համարվի լավ ուսանող։ Դասավանդման գործընթացում ինտերակտիվությունը, կարծում եմ, ուսանողների մասնակցության ապահովումը, այսինքն միայն տեսության տեսությունը չի կարող նպաստել ուսանողների հետաքրքրվածության ձևավորմանը։ Հաստատ, լեկցիաները երբեմն քնաբերի են փոխարինում։ Իհարկե կարևոր են որպես տեսական հիմք, բայց միայն դրանով բավարարվել չի կարելի։ Իսկ պրակտիկայով հասցրել եք զբաղվել ինքներդ, թե՞ դա։ Այո, փորձում եմ։ Փորձում եք համատեղել։ Շատ լավ է, Քրիստինե, մենք ունենք լավ մեկնարկ եւ տարբեր թեմաներ։ Իմ սիրելի թեմաները արդեն չկան։ Որոնք էին օրինակ։ Աշխարհագրություն եւ մաթեմատիկա։ Այո, չկան։ Բայց փորձենք ֆուտբոլ։ Ինչ հետաքրքիր տրամաբանությամբ եք դուք, չկա մաթեմատիկա, աշխարհագրություն, լավ, փորձենք ֆուտբոլ, փորձենք։ Ֆուտբոլ։ Ընտիր թեմա է, շատ լավ, շատ հաճելի։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Ինչպես են անվանում Անգլիայի ֆուտբոլի առաջնության բարձրագույն դիվիզիոնը, շատ ճիշտ է։ Իտալական ակումբին են անվանում անուշակներ։ Ճիշտ է։ Ինչ անվանումով ակումբներ են գործում, թե Դորտմունդը, թե ճիշտ է։ Բրազիլացի որ ֆուտբոլիստն է 2002 թվականին, ճիշտ է։ Ասիական որ երկրի հավաքականն է գրանցել լավագույն արդյունքը 2002-ի, ճիշտ է։ Կատալոնական Բարսելոնային որ համարի ներքո է հանդես գալիս Նեյմարը 11։ Իսկ ինչ է իսպանացի դարպասահակաս, ճիշտ է։ Ինչ պետք է նշանակի մրցավարը, եթե դարպասապահը ձեռքով վերցնում է ոտքով իրեն փոխանցված գդակը։ Ազատ հարված։ Շատ ճիշտ է, որ երկրի հավաքականի կազմում են հանդես եկել ոչ վաղանցյալ ճանաչված, ճիշտ է։ Ֆրանսիական որ ակումբի կազմում են հանդես գալիս այդ Փարիս Սեն-Ժերմեն։ Ճիշտ է, քանի անկյունային դրոշակ է դրվում ֆուտբոլային խաղադաշտում, շատ ճիշտ է։ Իտալացի որ մասնագետն է գլխավորում Լոնդոնի Չելսին։ Անտոնիո Կոնտե։ Շատ ճիշտ է, որ երկրի ազգային հավաքականի դարպասը պաշտպանում, ճիշտ է։ Ինչ հաշվով պարտվեց Բարսելոնան ՊՍԺ-ի Չեմպիոնների լիգայի պատ, ճիշտ է։ Բրացի որ պաշտպանն է երկար տարիներ հանդես եկել, ճիշտ է, որ երկրի ազգային հավաքականի կազմում է հանդես եկել Նելսոն Վալդեսը։ Իսպանիա։ Պարագվայ։ Որ թվականին է տեղի ունեցել ֆուտբոլի աշխարհի առաջին, ճիշտ է, անգլական որ քաղաքն է ներկայացում Արսենալ եւ Տոթենհեմ, ճիշտ է, անգլերենց բառացի թարգմանից ինչ է նշանակում ֆուտբոլ բառը, ոտքի գնդակ, այո, 17 ճիշտ պատասխան, աննորմալ է Քրիստինե Չիլինգարյանի այս օրինակ իմացությունը ֆուտբոլի ասպարեզում, սա ցնդելու պատասխան էր եւ արդեն ռեկորդ մեր գոնե առաջին շրջանի համար 17 միավորով, բայց ով եմ ես, որպեսզի ինչ-որ բան ասեմ միավորների հետ կապված, միայն մեր մրցաշարային աղյուսակը կարող է փաստել, թե ով քանի միավոր ունի, համեցեք։ Ցուցատախտակ, ցուցատախտակ, միացիր մեր խրախճանքին։ Քրիստինե Չիլինգարյան, ինչպես ասացի, 17 ռեկորդային միավորով, Հայկազ Մելքումյանի թեթև ձեռքով 16 միավոր ունենք, Աննա Արզումանյանն ունի 10 միավոր, էլի վատ չի բոլորովին, եւ Գայանե Ղևոնդյանը մի քիչ հետ է մնում, Գայանե ամենիջ արջվում է, չենք հուսահատվում։ Իսկ ես խաղը շարունակում եմ ընդհանուր բժշկության մասնագետ Արտակ Բաբայանի հետ։ Արտակ, ես վստահ եմ, որ դուք շարունակելու եք ավելի կոնկրետ մեկ ուղղությամբ։ Որն է այդ ուղղությունը։ Տարակարծությունների մեջ չեմ, բայց երևի վիրաբուժական ուղղություն, ամենայն հավանականությամբ միկրովիրաբուժություն։ Ես գիտեմ, որ դուք մոտ 2.5 տարի է ինչ պրակտիկայի մեջ եք, այսինքն զբաղվում եք պրակտիկայով, գնում եք, տեսնում եք, տարբերությունը շատ է, հա, պրակտիկ դասընթացի եւ տեսականի միջև։ Պրակտիկա ավելի շատ սովորեցնում է, քան որ մեր աշխատանքը մարդկանց հետ է, սովորեցնում է շփվել մարդկանց հետ, հասկանալ նրանք ինչ են ուզում իրենց խոսքերով ասել
եւ հեշտացնում է մնացած ամեն ինչը իր պրակտիկան։ Ես հենց նոր ուզում էի ասել, որ դուք կլինեք շատ լավ մարդամոտ ու շփվող բժիշկներից, որոնց մոտ սիրով են գնում իրենց այցելուները, որովհետեւ առաջին հերթին ստանում են ամենակարևոր օգնությունը, խոսքի օգնությունը։ Իսկ այս պահին ընտրենք թեման։ Քանի որ ֆուտբոլն ու աշխարհագրություն մաթեմատիկա չկա, գախնիկ։ Ես արդեն հրաժարվում եմ հասկանալ ձեր տրամաբանությունը, գախնիկ։ Շատ լավ խիզախ ընտրություն։ Ես չգիտեմ, դուք սիրում եք հայոց իրականությունը, թե ոչ, կամ գիտակն եք նրա, թե ոչ, այսօր գախնիկ թեմայի հետևում հայ մեծերն են։ Հետաքրքիր է, նրանցից շատերը նաև ֆուտբոլ սիրել են, այնպես որ կարող են գտնել պատասխաններ։ Եվ հաջող տրամաբանական հարցեր են հանդիպում, լավ, պատրաստ։ Այո, թեման ընտրված է, մենք պատրաստ ենք, գնացինք։ Հայաստանի Հանրապետության որ քաղաքում է 2004-ին հիմնվել Մհեր Մկրտչյանի թանգարանը, ճիշտ է։ Հայ մեծագույն որ կաթողիկոսի աշխարհի կանոնն էր Լևոն Կարապետ Պալճյան։ Վազգեն Արաչի։ Այո, ճիշտ է։ Խորհրդային միության կրկնակի հերոս, որ օթաչուն է անձամբ ոչնչացրելություն տակ Նելսոն Ստեփանյան։ Շատ ճիշտ է։ Ում անվան երաժշտական ուսումնարանում է 1956-ից 60 թվականներին Տիգրան Մասուրյանը կոմպոզիցիա ստեղծել։ Ռոմանոս Մելիքյանի։ Հայ որ բարերարի նախաձեռնությամբ է նկարահանվել ռեժիսոր Թերի Ջորջի խոսումը, ճիշտ է։ Հայաստանի Հանրապետության որ ազգային հերոսն է եղել Գետաշեն Մարտունաշեն ենթաշրջանի ինքնապաշտպանության ընդհանուր հրամանատարը։ Անցանք։ Թատուլ Կրպեյան։ Եվրոպական որ մայրաքաղաքում է 1960 թվականին Ալբերտ Ազարյանը հրճակվել օլիմպիական չեմպիոն։ Հռոմ։ Ինչ անունով է առավել հայտնի 19-րդ դարի կաթողիկոս Մկրտիչ Խրիմյանը։ Խրիմյան Հայրիկ։ Շատ ճիշտ է։ Ինչ էր հայ մեծանուն կոմպոզիտոր Բաբաջանյանի անունը, ճիշտ է, որ դարում են ստեղծագործել Համուսահյան ու Մարտիրոս Սարյանը։ 20։ Ճիշտ է։ Խորհրդային միության զինվորական բարձր որ կոչումն է գրել Հովհանես Բաղրամյան, շատ ճիշտ է, ինչ հապավումով է հայտնի Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակը, որի ղեկավարից մեկը։ Այո, ճիշտ է։ Ինչ էր հայ նշանավոր ռեժիսոր եւ դերասան Դոբլացյանը, ճիշտ է։ Հյուս ամերիկյան որ երկում է մահացել Ալեք Մանուկյանը, ճիշտ է։ Հայ մեծանուն որ երկանն է ծնվել Կոշկակար Գևորգ Սողոմոնյանի ընտանիքում։ Այո, ճիշտ է, ճիշտ է, 12 ճիշտ պատասխան։ Մենք տետատետ պետք է խաղանք մեր առաջին շրջանի վերջին մասը, վերջին հատվածը, եւ ես ներկայացնում եմ մեր այս շրջանի վերջին մասնակցին՝ Տիգրան Սարգսյան։ Տիգրան, ըստ ձեզ ինչ են տալիս այս օրինակ ինտելեկտուալ խաղերը, կամ արդյոք նրանք առհասարակ օգտակար են։ Իհարկե օգտակար են, իմ կարծիքով նման կարգի խաղերը պետք է ավելի շատ ասնել, քանի որ այն երիտասարդների մեջ նոր հետաքրքրություններ է առաջացնում, ցանկություն ուսման նկատմամբ։ Եվ կարծում եմ կբարձրացնի գիտական մակարդակը։ Շնորհակալ եմ անչափ։ Իսկ այս պահին դեպի հաջողություն առաջին ու հիմնական քայլը ընտրել թեմա եւ հաղթահարել այդ թեման։ Ինձ համար շահեկան թեմաները նույնպես չկան այդ պատճառով։ Որներ՝ աշխարհագրություն, ֆուտբոլ, մաթեմատիկա, գաղտնիք։ Աշխարհագրությունն ու ֆուտբոլը առավել եւս ընտրեմ տիեզերքը։ Դե ես ասում եմ, որ շատ տարբեր տրամաբանություն է։ Տիեզերք։ Թեման ընտրված է։ Շատ դրական ուսանողներ ունենք այսօր, շատ։ Ոյ, Տիգրան, պատրաստ եք։ Այո։ Արտաշնչենք, շնչենք։ Գնացինք։ Երկիր մոլորակից հետո որն է այսօրվա դրության պարեգակնային համակարգի ամենաուսումնասիրված մոլորակը։ Մարս։ Ճիշտ է։ Հայոց աստղաֆիզիկոսն է 1947 թվականին, ճիշտ է։ Ինչ է տեղի ունենում, երբ երկիր արեգակի եւ լուսնի միջև է եւ լուսինը հայտնում է երկրի լուսնի խավարում։ Արեգակնային համակարգի որ մոլորակն էր անվանումը ստացել հռոմեական դիցարանի Գերագույն Աստու պատվին։ Յուպիտեր։ Շատ ճիշտ է։ Աստղագիտության որ բաժինն է ուսումնասիրում երկնային մարմիների կառուցվածքը, ֆիզիկական հատկությունները եւ քիմիական աստղաֆիզիկան, որն է երկիր մոլորակին ամենամոտ մոլորակը։ Մարս։ Վեներան։ Իտալացի որ գիտնականն է երկխոսություն աշխարհի երկու գլխավոր համակարգերի մասին, ճիշտ է, որն է Սատուրն մոլորակի ամենամեծ արբանյակը, որն իր մեծությամբ երկրորդն է, ճիշտ է, ինչի լուսարձակող տեսանելի մակերևույթն է կոչվում լուսոլորտ։ Ճառագայթ։ Արեգակի։ Ինչպես են հայերեն սովորաբար թարգմանում հունարեն կոսմոլոգիա տերմինը։ Տիեզերագիտություն։ Տիեզերաբանություն։ Արեգակնային համակարգի որ մոլորակն է հայտնաբերվել Ուիլյամ Հերշելի կողմից եւ անվանակոչել հունական դիցարան երկնքի աստծո պատվին։ Ուրան։ Այո, ճիշտ է։ Լեհվոր գիտնական է արեգակնակենտրոն համակարգի մասին իր ուսմունքը շարադրել երկնային ոլորտներին։ Ճիշտ է, որ մոլորակի աստղագիտական նշանն է իրենից երաժանի ներկայացնում։ Գիտեք։ Նեպտուն։ Այո, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Ինն է ճիշտ պատասխան։ Ես պատկերացնում եմ, եթե մեր երիտասարդները ընտրում են թեմաներ, որոնք իրենց ուզածը չէին եւ կարողանում են այսպիսի ցուցանիշներով առաջ ընթանալ, ապա եթե իրենց ուզածը ընտրեին, ես հաստատ չէի շնչի այդ արանքում։ Այս պայն առաջարկում եմ նայել մրցաշարային աղյուսակին եւ հասկանալ, թե թվային առումով ով է առաջատար կամ ով է մի քիչ հետ մնում։ Ցուցաթղթակ, ցուցաթղթակ։
տեսնենք, թե ինչ է ասում ցուցատախտակը։ Իսկ ցուցատախտակը մեզ է ներկայացնում առաջին 3 հորիզոնականում մեր այսօրվա խաղի ռեկորդակիրներին, գոնե առաջին շրջանում։ Քրիստինե Չիլինգարյանը իր ֆուտբոլային շարժումով 17 միավոր ունի, Հայկազ Մելքումյանը 16 միավոր եւ Արտակ Բաբայանը 12, Աննա Արզումանյանը 10 միավոր, Տիգրան Սարգսյանը 9 եւ Գայան Եղևոնդյանը մի քիչ հետ է մնում, բայց մենք չենք հուսահատվում։ Եվ կարճատև դադարից հետո շարժվում ենք երկրորդ շրջանով։ Այս ապահարությունները մեր ուսանողներին են միտված, որովհետև նրանք այսօր փայլուն խաղ են դրսևորում եւ մենք արդեն երկրորդ փուլի երկրորդ շրջանին ենք հասել։ Խաղը սիրով շարունակում ենք Աննա Արզումանյանի հետ։ Աննա, թույլ տվեք հիշեցման կարգով նորից ասել մեր կատեգորիաները այսօրվա. երաժշտություն, ֆիզիկա, հայ գրականություն, համաշխարհային գրականություն, կինո եւ համաշխարհային պատմություն։ Դարձանք համաշխարհային պատմություն։ Թեման ընտրված է Արտաշնչեք, պատրաստ եք, գնացինք։ Ինչ էր ԱՄՆ երրորդ նախագահ Ջեֆերսոնի անունը, ճիշտ է։ Որ դարում է ռուսյան կայսրություն հրճակվել։ 18, ճիշտ է։ Բնականին ճաղետի հետևանքով է վերացել հին աշխարհի 7 հրաշալիքներից մեկ Ալեքսանդրիայի փարոսը։ Երկրաշարժ, ճիշտ է։ Որ թվականին է ավարտվել առաջին համաշխարհային պատերազմը։ 1918, ճիշտ է։ Որ գաղափարախոսությունն է անվանվել իպատի ֆրանսիացի զինվոր Նիկոլա, այո, շատ ճիշտ է։ Հնագույն որ տերությունում են իշխել Տրայանոս և Տիտոսը։ Հռոմեական, այո, ճիշտ է։ Որ դարում է կայացել Բորոդինոյի ճակատամարտը։ 20, 19-րդ։ Որ քաղաքը գրավեցին խաչակիրները 1204 թվականին։ Երուսաղեմ, Կոստանդնուպոլիսը։ Երկնային որ Լուսատուի հետ էր իրեն համեմատում Ֆրանսիայի թագավոր Լյուդովիկոս 14-րդը, ճիշտ է, որ Վեհա ժողովի որոշմամբ է ստեղծել 38 պետությունից բաղկացած գերմանական միությունը։ Բեռլին, Վիենայի։ Որ արքայատոհմին էր պատկանում Անգլիայի թագուհի Եղիսաբեթ առաջինը։ Ստյուարտ, Տյուդորների։ Ասիական որ պետության վարչապետի պաշտոնը 2009-ին ստանձնել Բենյամին Իսրայել, որ հաշտություն է ամփոփել 17-րդ դարի 30-ամյա պատերազմը։ Փաս, Վեստֆալիան, որ թվականին նոյեմբերի 22-ին է սպանվել Ջոն Քենեդին։ 1962, 63, գրեթե ճիշտ էիք, 7 ճիշտ պատասխան հիմնված հստակ հաստատուն գիտելիքներով։ Կեցեք Աննա, շատ լավ է, շարունակում ենք խաղալ Գայան Եղևոնդյանի հետ։ Գայանե, ես կասկածներ ունեմ, որ դուք հիմա ընտրելու եք չգիտես ինչու ֆիզիկան։ Ձեր կասկածները ճիշտ են։ Ճիշտ է, առաջին շրջանը դուք այդքան էլ լավ չանցաք, բայց այս պահին բոլորովին չեմ կասկածում, որ շքեղ ձևով կանցնեք երկրորդ շրջանը։ Լավ, ձեզ տեսնեմ, վստահ եմ։ Ֆիզիկա, թեման ընտրված է։ Այո։ Պատրաստ, գնացինք։ Որն է ժամանակի միավորը միավորների միջազգային համակարգում, ճիշտ է։ Ինչ լիցքով է լիցքավորված էլեկտրոնը։ Բաթասական, ճիշտ է։ Ինչպես են կոչվում այն մեծությունները, որոնք ունեն և ուղղություն, և թվային արժեք, ճիշտ է։ Որ գերմանացի ֆիզիկոսն է փորձով ապացուցել էլեկտրամագնիսական ալիքների գոյություն։ Հենրիխ Հերց։ Ինչպես է կոչվում ֆիզիկայի այն բաժինը, որն ուսումնասիրում է մարմինների մեխանիկական շարժումը։ Մեխանիկա, այո, ճիշտ է։ Որ ֆրանսիացի գիտնական է փորձով հայտնաբերել տրված քանակով գազի ծավալը և ջերմաստիճանի կապը հաստատուն Գեյ Լյուսյակ։ Որ անգլիացի գիտնականն է հայտնաբերել լույսի դիսպերսիա երևույթը Իսահակ Նյուտոն։ Ինչպես է կոչվում լիցքավորված մասնիկների ուղղորդված շարժումը, որի ժամանակ տեղի ունենում լիցքի տեղափոխում։ Անցանք, էլեկտրական հոսանք։ Լատիներեն այբուբենի որտարով են նշանակում արագացումը, ճիշտ է։ Ինչ տեսք ունի ուղղագիծ հավասարաչափ շարժման գրաֆիկը։ Գծի, ուղիղ գիծ։ Ըստ ցելսիուսի սանդղակի որքան է բացարձակ 0 ջերմաստիճանը։ -273, այո, ճիշտ է։ Շվեյցարական որ քաղաքի հարևանությամբ է գտնվում մեծ ադրոնային կոլայդերը, Ժնև։ Ինչպես է կոչվում հոսանքի ուժը չափող հատուկ սարքը։ Ուժաչափ, ամպերաչափ։ Ինչպես է կոչվում այն ֆիզիկական մեծությունը, որը հավասար է մարմնի զանգվածի և արագության արտադրյալի։ Մարմնի իմպուլս, որ ֆիզիկոսի անունով է կոչվել պարբերական ռուսակի օգանեսոն քիմիական տարրը։ Հովանիսյան, որ ում անուն ցոլը, Յուրի, այո, ճիշտ է, Յուրի Հովանիսյան, շքեղ պատասխան, կեցեք։ Ուտ ճիշտ պատասխան, Գայանե, շատ լավ ցուցանիշ էր այս անգամվա համար, բայց նայենք ցուցատախտակին թողնավորոշի, թե ով ինչքան միավոր ունի։ Պատկերը շատ հետաքրքիր է։ Աննա Արզումանյանը արդեն երկրորդ շրջանից հետո ունի 17 միավոր, Քրիստինե Չիլինգարյանը դեռ 1 շրջանից հետո 17 միավոր, Հայկազ Մելքումյանը 16 միավոր, Գայան Եղևոնդյանը 13, Արտակ Բաբայանը 12, Տիգրան Սարգսյանը 9, իսկ մենք խաղը շարունակում ենք Հայկազ Մելքումյանի հետ։
Հայկաս, դուք արդեն այնքան բարդ բան եք արել, դրել եք բարձր նշաձող։ Հիմա չգիտեմ ոնց պետք է տրամաբանեք, որ ընտրեք այն թեման, որը որ ձեզ օգնի։ Երևի թե երաժշտություն։ Երաժշտություն։ Թեման ընտրված է։ Պատրաստ եք, Հայկաս։ Այո։ Գնացինք։ Ում ստեղծագործության հիման վրա է գլինկան գրել Ռուսլանը եւ Լյուդմիլան օպերան։ Անցանք։ Պուշկինի։ Ջոն Լենոնից, Պոլ Մաքարտնից եւ Ռինգո Ստարից բացի ով էր մտքում Բիթլզի Ջորջ Հարիսոն, ճիշտ եք։ Գերմանացի, որ հանճարեղ կոմպոզիտորն է գրել Ֆիդելիո օպերան։ Բեթովեն։ Այո, ճիշտ է։ Որ նոտան է հաջորդում սոլ նոտային։ Լիա։ Այո, ճիշտ է։ Երաժշտական որ գործիքն ունի 88 ստեղն։ Ճիշտ է։ Ռուսական որ խմբի մեներքիչն է Նիկոլայ Ռոստարգուևը։ Լյուբե։ Ճիշտ է։ Որ քաղաքում կայացավ Եվրատեսիլ 2017 երկի մրցույթը։ Նոր, գիտեք։ Կիև։ Կիև։ Ինչ է իսպանացի հայտնի տենոր կարերասի անունը։ Անցանք։ Խոսե։ Ով է ՀՀ օրներգի երաժշտության հեղինակը։ Բարսեր կանաչ։ Այո, ճիշտ է։ Երաժշտական որ գործիքն ունի ակուստիկ էլեկտրական բաս տարատեսակներ։ Գիտար։ Այո, ճիշտ է։ Իտալացի որ երգիչն է կատարում Կոնտե Պարտիրո երգը։ Այո, դանդաղ երաժշտական որ տեմպի անվանումն է հանդիսանում Լարա Ֆաբիանին։ Շատ ճիշտ է։ Ով է երազիմ երկիր հայրենի երգի երաժշտության հեղինակը։ Ռոբերտ Ամոսյան։ Այո, ճիշտ է։ Ով է Տրավիատա օպերայի հեղինակը։ Վերդի։ Այո, ճիշտ է։ Հայ որ երգանն է 1899 թվականի սեպտեմբերից բացել։ Ճիշտ է։ Լիվերպուլյան քարյակի որ մասնակիցն է գրել Imagine երգը։ Ջոն Լենոն։ Այո, ճիշտ է։ Շատ ճիշտ է։ Ոյ, Հայկաս, դուք այսօր շատ լավ արագություն եք բացել, 13 ճիշտ պատասխան։ Սա 5-րդ եթերաշրջանի ամենապայծառ պահերից է ինձ համար, 13 ճիշտ պատասխան 2-րդ շրջանին, իսկ մենք խաղը շարունակում ենք սուսիկ-փուսիկ, բայց 17 միավոր ունեցող արդեն Քրիստինե Չիլինգարյանի հետ։ Քրիստինե, եթե դուք ձեր բոլոր գործերն եք այսպես անում, ապա դուք հաստատ կհաջողեք ու մշտապես։ Ունենք 3 թեմա. համաշխարհային գրականություն, կինո եւ հայ գրականություն։ Առավել նախընտրելի է հայ գրականություն։ Ես արդեն վախենում եմ ընդունել թեման եւ ասել սկսեցինք։ Հայ գրականություն, փորձենք։ Իսկապես փորձենք ձեզ հաջողություն։ Պատրաստ։ Այո։ Գնացինք։ Հրանտ Մաթեոսյանի որ վիպակի իրադարձություններ են տեղի ունենում ծմակում, ճիշտ է, որ տաղում է Գրիգոր Նարեկացին Գովերքում Աստվածամորը։ Տաղ անցանք։ Մեղեդի Ծննդյան, վիպերքի որ հերոսին են պատկանում, ով քնած արդյունք ասեք։ Այո, ճիշտ է, որ առակագիրն է ծմել 12-րդ դարի առաջին քառորդին Գազակում։ Մխիթար Գոր։ Այո, ճիշտ է, որ բանաստեղծն է անվերնագիր բանաստեղծությունը նվիրել կնոջ եւ բարեկամին, ճիշտ է, հայ որ բանաստեղծուհու առաջին բանաստեղծությունը տպագրվել Գոներ, այո, ճիշտ է, Միջնադարյան որ հեղինակի ավակ եղբայրն է եղել կաթողիկոս Գրիգոր Պահլավունին։ Անցանք։ Ներսե շնորհալի։ Որ վեպի մեջ է Եղիշե Չարենցը նկարագրում մեռած քաղաքի Վանի ողբերգությունը երկիրն Այրի։ Դաշնակցության որ գործողությանն է մասնակցել Ավետիք Սահակյանը 1919-21 թվականներին։ Նե մեսիս։ Ում է դիմում Սահակ Սևադան ասելով ես չեմ կամենում որ դու հայրենի սիրությամբ գերազանցես ինձ։ Աշոտ Երկաթ։ Գևորգ Մարզպետունուն։ Ինչպես են կոչվում Փաստոս Բյուզանդի եւ Մովսես Խորենացի գլխավոր, այո, ճիշտ է։ Արեմտայևոր հեղինակին են պատկանում նոր տաղեր Ծիածան եւ Բաբախունը, ճիշտ է։ Ով է հայ միջնադարյան սոցիալական քննարկության սկզբնավորողը։ Այո, ճիշտ է։ Որ բանաստեղծի քարյակներից մեկն է սկսվում դինել հերոսի, ճիշտ է։ Դանիել Վարուժանի բանաստեղծությունների որ ժողովածուից է հունցք գժողվում ստեղծագործությունը։ Հացին երկ։ Այո, 10 ճիշտ պատասխան։ Ես ձեզ ասեմ, բոլորովին հեշտ չի այս պահին մեր մյուս երկու մասնակիցների եւ առավելևս ինձ համար։ Բայց ես խաղը մեծագույն սիրով շարունակում եմ Արտակ Բաբայանի հետ։ Արտակ, ազնվորեն եմ ասում, ունեք բավականին մեծ շանսեր առաջ անցնելու ձեր որոշ մրցակից ընկերներից եւ ունենք երկու թեմա դրա համար։ Համաշխար կինո, կոնկրետ նա գիտեր ինչ է ուզում, կինո։ Դուք ուրախացած ասացիք, սպասում եք այս թեմային, չէ՞։ Լավ։ Բայց պատրաստ ենք։ Կինո, թեման ընտրված է։ Արագության մասին հիշում ենք։ Պատրաստ։ Գնացինք։ Գնացինք։ Որ վեպի էկրանավորման մեջ է Օլեգ Վասիլաշվիլին կատարում Վոլանդի դերը։ Անցանք։ Վարպետը եւ Մարգարիտան։ Ինչ է հայտնի ֆրանսիացի ռեժիսոր Բեսոնի անունը, ճիշտ է։ Հարի Փոթերի մասին պատմող ֆիլմերում ով էր Հարիի գլխավոր հակառակորդը։ Այո, ճիշտ է։ Ջեյմս Քեմերոնի որ ֆանտաստիկ մարտաֆիլմի գլխավոր իրադարձություններ են ծավալում Պանդորա մոլորակում, ճիշտ է, որ սուպերհերոսն է Խավարի ասպետը երապատման գլխավոր կերպարը։ Բեթմենը։ Այո, ճիշտ է։ Սկանդինավյան դիցաբանության գերագույն որ աստուդերն է կատարում։ Ինչ։ Ոչ, սխալ է, Օդին։ Որ երկրում է նկարահանվել Անդրեյ Զվյագինցևի Լևիաֆան ֆիլմը։ Ռուսաստան։ Այո, ճիշտ է։ Հայազգի որ ռեժիսորն է նկարահանել Կարոտ եւ Բարև Եսեն ֆիլմերը։ Անցանք։ Ֆրունզե Դոբլացյան, որ երկրի մայրաքաղաքն է հիշատակվում Grand Budapest Հյուրանոցը ֆիլմի վերնագրում։
Հունգարիա։ Այո, ճիշտ է։ Լեոնարդո Դիկապրիո մասնակցությամբ որ ֆիլմ է նկարահանվել Ֆիցջերալդի համանուն ստեղծագործության հիման վրա։ Մեծ ընկեց Բին։ Գանանային որ օրն է օրացույցում առաջարկում ավելացնել խորհրդային ֆիլմի հերոս Բարոն Մյունխաուզենը։ Անցանք։ Մայիսի 32-ը։ Ինչ մասնագիտություն ուներ Ինդիանա Ջոնսը։ Հնագետ։ Այո, ճիշտ է, քնեաբար։ Այսական որ երկրի վերջին կայսեր մասին է պատմում Բերնարդո Բերտոլուչիի ֆիլմը։ Սիամ։ Չինաստան։ 7 ճիշտ պատասխան դիտելիքով հիմնված։ 7 ճիշտ պատասխան։ Եվ վերջապես մեր երկրորդ շրջանի 6-րդ մասնակիցը, ով անհամբերությամբ սպասում էր իր կյանքի թեմային։ Տիգրան։ Չէի ասի թե կյանքիս թեմանա, բայց ինչու համաշխարհային գրականության մեջ գիտեք ինչ բարդ ու հետաքրքիր հարցեր կան։ Ընտրենք այս թեման։ Անպայման։ Ինձ դուր է գալիս ձեր հաստատակամ տրամադրվածությունը, թեման ընտրված է։ Պատրաստ։ Գրացինք։ Ռուս որ հանճարեղ գրողն է հեղինակել Բորիս Գոդունով և Մոցարտո ու Սալիերին դրամաները։ Անցանք։ Ալեքսանդր Պուշկին։ Որ Սուզանավն է առաջին անգամ հիշատակվել։ Անցանք։ Նաուտիլիոս։ Գրական ինչ կեղծանունով է ամբողջ աշխարհին հայտնի դարձել ամերիկացի գրող Սամուել Կլեմենսը։ Անցանք։ Մարկ Տվեն։ Կավկայի որ ստեղծագործության գլխավոր հերոսն է Գրեգոր Զամզա։ Անցանք։ Կերպարանափոխություն։ Ամերիկացի որ գրողն է Սպիտակ ժանիքը վեպի հեղինակը։ Անցանք։ Ջեք Լոնդոն։ Անդերսենի որ հեքիաթի իրադարձություններն են զարգանում Լապլանդիայում։ Անցանք։ Ջունետ Հագուհին։ Ինչ է շոտլանդացի հայտնի պոետ Բյորնսի անունը։ Անցանք։ Ռոբերտ Բերնս։ Ֆրանսիացի որ գրողի 137 ստեղծագործությունների հավաքածուն է կոչվում Մարդկային կատակերգություն։ Բալզակ։ Եվրոպական որ մայրաքաղաքում են տեղի ունենում Վարպետը եւ Մարգարիտան վեպի հիմնական իրադարձությունները, այո։ Իտալական որ տոհմից էր սերում Շեքսպիրի հերոս Ռոմեոն։ Պատասխան։ Անցանք։ Անցանք։ Մոնտեգյու։ Հերբերտ Ուելսի որ վեպում են հայտնվում Մորլոկները։ Անցանք։ Ժամանակի մեքենան։ Ումբերտո Էկոյի որ ստեղծագործության գլխավոր հերոսն է Վիլհելմ Բասկերվիլացին։ Անցանք։ Վարդի անունը։ Ափսոս, մեկ ճիշտ պատասխան Տիգրան։ Բայց Ջունետ Հագուհին, որ գիտեի։ Դե ինչ, մեր շատ սիրելի ուսանողներ, ես այնքան ուրախ եմ, որ դուք այնքան հասունություն, գիտելիք, իմաստություն, արդեն փորձ ունեք, որ կարողանում եք այսպիսի ցուցանիշներ ձևավորել։ Առաջարկում եմ նայել մրցաշարային Աղյուսակին և կհասկանաք, թե խոսքն ինչ է։ Խոսքս այն մասին է, որ Հայկազ Մելքումյանը, Քրիստինե Չիլինգարյանն ու Արտակ Բաբայանը ունեն բարձր միավորներ։ Հայկազը 29 միավոր, Քրիստինե Չիլինգարյանը 27 և Արտակ Բաբայանը 19 միավոր։ Սա ռեկորդ է, 5-րդ եթերաշրջանի առաջին ռեկորդակիրները, իսկապես ցնդելու խաղեր, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ջերմորեն ծափահարենք մեր մյուս 3 մասնակիցներին, որոնք իսկապես պայքարեցին մինչև վերջ։ Աննա Արզումանյան, գեղեցիկ խաղեր, կեցեկանա, 17 միավոր։ Գարան Եղևոնդյան, 13 միավոր, չհուսահատվեցիք։ Եվ Տիգրան Սարգսյան, 10 միավոր։ Մենք շնորհակալ ենք, դերևս առիթ կլինի ձեզ հանդիպելու, իսկ մեր մյուս 3-ի հետ, մանավանդ Հայկազ, դուք ուզում եմ նշել, որ մեր 4 եթերաշրջանի ընթացքին այսպիսի ռեկորդ դերևս չեր եղել։ Շնորհավորում եմ եւ կհանդիպենք 3-րդ փուլում։Արմենիա հերոստանգերության եթերում դուք դիտում եք արդեն 5-րդ եթերաշրջանի երկրորդ խաղի 3-րդ փուլը, ամենախելացին հերոստախաղի աշխարհում ենք իհարկե, եւ ես սիրով ու հպարտությամբ եմ ազդարարում այս 3-րդ փուլի սկիզբը, մեկնարկը, քանզի խաղում ենք 3 բարիս բուն իմաստով ամենախելացի շատ տաղանդավոր ուսանողների հետ։ Նրանք են Հայկազ Մելքումյան, ռեկորդակիր, Քրիստինե Չիլինգարյան և Արտակ Բաբայան։ Նախ ուզում եմ սկսել շնորհակալությամբ, որովհետև ձեր շնորհիվ այսօր ես լիցքավորվել եմ բոլոր հնարավոր դրական էմոցիաներով, ես սովորեցի ձեզնից շատ բան և նաև հպարտեմ արդեն, որ մենք ունենք նման երիտասարդներ, շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ասել, որ երրորդ փուլը սկսելու համար կրկին պետք է անցնենք գաղտնազերծում փորձության միջով։ Սակայն
Մինչև խաղին անցնելը թույլ տվեք նաև մեր խորին շնորհակալությունը հայտնել մեր գործընկերներին։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը մշտապես աջակցում է մեզ այս խաղի կայացման գործում, նրա դերը անփոխարինելի է։ Ինչպես նաև շնորհակալ ենք Յուքոմ ընկերությանը մեր կողքին լինելու համար։ Գաղտնազերծում փորձությունը, կրկին արագության փորձությունը, հիշում ենք այն մասնակիցը, ով արագորեն անցնի գաղտնազերծման միջով, կխաղա կարմիր գույնի ներքո, մյուսը դեղին և երրորդը կապույտ գույնի ներքո։ Եթե պատրաստ եք, գիտեք կանոնները, ես ձեզ միանգամից ներկայացնեմ առաջադրանքը։ Համեցեք։ Մարզաձև, հուշող բառն է, թվերը 1, 6, 3, 0։ Ես այսպիսի արագություն, ինչպիսին այսօրվա խաղում է, վաղուց չէի տեսել։ Գոլֆն է մեր գաղտնաբառը և բացառիկ արագությամբ 3-ն էլ գրեթե հավասար արագություններով գտան այն։ Այսպիսով մեր երրորդ փուլը կխաղանք հետևյալ դասավորությամբ։ Հայկազ Մելքումյան, նա կխաղա կարմիր գույնի ներքո։ Քրիստինե Չիլինգարյան, դեղին գույնի ներքո։ Եվ Արտակ Բաբայան, կապույտ գույնի ներքո։ Այ հիմա արդեն վստահորեն կարող եմ ասել բարի գալուստ երրորդ փուլ։ Երրորդ փուլի կանոնները հետևյալն են։ Իմ հրահանգով էկրանին 10 վայրկյանով կհայտնվի 36 վանդակից բաղկացած աղյուսակը։ Սա հարցաշարային աղյուսակն է, որտեղ համարակալված են գույները ըստ ձեր հատուկ թեմաների։ Եթե դուք ընտրել եք ձեր թիվը և այն բերել է ձեր գույնը, ապա ճիշտ պատասխանի դեպքում դուք կստանաք 2 միավոր։ Եթե մտածված կամ պատահաբար ընտրել եք ձեր մասնակցի գույնը, ապա ճիշտ պատասխանը կբերի միանգամից 3 միավոր։ Սակայն այստեղ կա նաև մոխրագույնը, որը ընտրելու պարագային դուք կստանաք, եթե իհարկե ճիշտ պատասխանեք, կստանաք միայն 1 միավոր։ Մի կարևոր ցուցում, այստեղ այս փուլում 10 վայրկյան ժամանակ է ձեզ տրվելու, որպեսզի դուք պատասխանեք հարցին։ Ես ընդունելու եմ միայն 1 և ցանկալի է լինի ճիշտ պատասխանը։ Պարզ է։ Յոթական հարցից հետո մենք կդիմենք մրցաշարային աղյուսակի օգնությանը և կտեսնենք առավելագույն միավորներ վաստակած մասնակիցը կդառնա ոչ միայն այս փուլի, այլև այսօրվա խաղի հաղթողը։ Նախքան հարցաշարային աղյուսակը ներկայացնելը անցնենք թեմաների վրայով և հասկանանք, թե ով ինչ թեմա է նախ ընտրել։ Հայկազ Մելքումյանից ենք սկսում։ Հայկազ, ինչ թեմա եք ընտրել։ Ես ընտրել եմ Գլադիատոր ֆիլմը թեման, քանի որ այն իմ ամենասիրելի ֆիլմն է և այդ ֆիլմ շոշափում են շատ մեծ գաղափարներ, ինչպիսիք են ազատությունը և վրեժի գաղափարը։ Ազատության հետ համաձայն է, վրեժը մի քիչ մեծ գաղափարի հետ կապված։ Հայկազ, երբ եք առաջին անգամ դիտել այս ֆիլմը, հիշում եք։ Չեմ կարող ասել։ Դե երևի փոքր էիք ավելի։ Երևի մոտ 10 տարի առաջ։ Հա, լավ, շատ բարի։ Քրիստինե Չիլինգարյան։ Ես ընտրել եմ Նոյշվայնշտայն ամրոցը, քանի որ գերմանական ճարտարապետության մեծ երկրպագու եմ և ամենահետաքրքիր կոթողներից մեկն էր, կփորձեմ ներկայացնել ձեզ։ Շատ հետաքրքիր ընտրություն է, շնորհակալություն Քրիստինա և Արտակ Բաբայան։ Ընտրել եմ Մայքլ Օուեն թեման, քանի որ նա իմ ամենասիրելի ֆուտբոլիստներից է, իսկ ես ավելի շատ սիրում եմ անգլիական ֆուտբոլը։ Ես ինձ թվում է մի վտանգավոր բան կա ձեր թեմայի հետ կապված, քանի որ մենք այստեղ ունենք ֆուտբոլասեր մի տարօրինակ ռեկորդակիր, կարող է և այդ ծառայությունը մատուցվի Քրիստինեին։ Ինչևից է, հիշեք, որ ձեր գույնը բերում է 2 միավոր, ուրիշի գույնը 3 միավոր, մոխրագույնը 1 միավոր։ Եթե պատրաստ եք, մեր հարցաշարային աղյուսակը 10 վայրկյանով ձեզ եմ ներկայացնում։ Գնացինք։ Կարճատև դաթարից հետո կվերադառնանք սկսելու երրորդ։ Երրորդ փուլը սկսում ենք 3 ռեկորդակիր հիանալի ուսանողների հետ և իհարկե առաջինը կարմիր գույնն է սկսում։ Հայկազ Մելքումյան, ընտրեք թիվը։ 27։ 27, սկսենք վերջից։ Վանդա 27-րդը բերում է իր հետ կարմիր գույնը։ Ուշադրություն, ձեր հարցը։ Քանի Օսկարի է արժանացել ռեժիսոր Ռիդլի Սկոտի Գլադիատոր ֆիլմը։ 5 Օսկար։ Շատ ճիշտ եք, այո, 5 Օսկարի։ Ոչ ավել, ոչ պակաս։ Քրիստինե Չիլինգարյան։ Վանդակ համար 1։ Առաջին վանդակը։ Ձեր գույնն է և թող այն բերի 2 միավոր։ Ուշադրություն, հարցը։ Գերմանացի ո՞ր միապետի օրոք է կառուցվել Նոյշվանշտայն ամրոցը։ Լյուդվիգ II Բավարացի։ Այո, շատ ճիշտ է։ Եվ Արտակ Բաբայան։
6 Թող լինի 6 Շատ լավ է, ձեր գույն է ուշադրություն հարցը Քանի անգամ է Michael Owen-ը նվաճել չեմպիոնների լիգայի գավաթը Michael Owen-ը չի նվաճել չեմպիոնների լիգայի գավաթը Այո, եւ սա ճիշտ պատասխանն է 0 անգամ Շատ լավ, մեկնարկ է եւ այս ծափահարությունները հնչում են ձեզ համար Շարունակում ենք մեր խաղը Հայկաս 4-րդ վանդակ Կարմիր գույնը եւ ձեր հատուկ թեման ուշադրություն Ի սկզբանե հոլիվուդյան որ դերասանի համար էր հատուկ գրվել Մաքսիմուսի դերը ով սակայն ինչ-ինչ պատճառներով հրաժարվեց նկարահանումներից Մել Գիբսոնի Շատ ճիշտ է այո Մել Գիբսոնը չգիտենք ինչու հրաժարվեց նկարահանումներից եւ դա ճիշտ պատասխանն էր Քրիստինե Չիլինգարյան 5-րդ վանդակ 5-րդ վանդակ Գեղեցիկ դեղինը բացվեց իր հետ վերելով ձեր հարցը ուշադրություն Որ թվականին է սկսվել Նոյշվանշտայն ամրոցի շինարարությունը Շինարարությունը սկսվել է 1869 թվականին Այո ճիշտ պատասխաններ դա Արտակ 11 Վանդակ 11 Օ չեմ հավատում Դուք չեք մտապահել ձեր թվերը եւ բացվեց մոխրագույնը։ Ափսոս։ Ինչևիցե հիշեք, որ մոխրագույնը կարող է տալ մեկ միավոր։ Իսկ եթե հիշել եք դեղիները, ապա մյուս անգաման պայման ընտրեք Քրիստինեի հարցերից եւ կստանաք 3 միավոր։ Ոնց ասեք։ Ուշադրություն, լսում ենք հարցը։ Հայաստանի Հանրապետության որ մարզում է գտնվում Ապարան քաղաքը։ Արագածոտը։ Այո, շատ ճիշտ է, Արագածոտի մարզումը։ Երկրորդ շրջանն անցանք մեր երրորդ փուլի, առաջարկում եմ մի պահ նայենք ցուցատախտակին եւ տեսնենք միավորների պատկերը։ Հայկազ Մելքումյանը եւ Քրիստինե Չիլինգարյանը ունեն 4-ական միավոր, Արտակ Բաբայանը 3 միավոր։ Խաղը շարունակում ենք Հայկազ 12։ Համեցեք, 12-րդ վանդակը բացվում է նրա համար եւ նրա գույնով ուշադրություն։ Որ 4 տարերը կարելի է դաջված տեսնել գլխավոր հերոս Մաքսիմուսի ուսին։ SPQR Շատ ճիշտ է։ Senatus Populus Quiritium Romanus ծափահարություններն էլ տեղի ունեն։ Ճիշտ պատասխանն է սա։ Խաղը շարունակում ենք Քրիստինե Չիլինգարյանի հետ։ 9-րդ։ 9-րդ։ Քրիստինե, դուք կարող եք արտակի ֆուտբոլից փախցնել, գիտեք։ Առայժմ։ 9-րդը ձեր գույնով է ուշադրություն հարցը։ Ավստրիական որ քաղաքի մարմարն է գործածվել Նոյշվանշտայն ամրոցի մի շարք հատվածներ կառուցելիս։ Զալցբուրգ քաղաքի մարմարն է։ Այո, շատ ճիշտ է, Զալցբուրգից են բերել հատուկ եւ մանրակրկիտ կերպով ուսումնասիրել են նյութը։ Արտակ։ Քրիստինեին չեմ ընտրի, կընտրեմ 10-ը։ 10-ը, թող լինի 10-ը, չգիտեմ ինչ գույն ունի, բայց հիմա կիմանա։ Կրկին մոխրագույն։ Շատ լավ եք մտապահել այս մոխրագույնը։ Ուշադրություն հարցը։ Որ հաստատությունում է Ադոլֆ Հիտլերը գրել իմ պայքարը գիրքը։ Որտեղ է։ Համալսարանում։ Պատկերասրահում։ Գիտեք պատասխան։ Միգուցե Ռայխստագում, ուրիշ հայկաս տարբերակ։ Բունկերում, չգիտեմ։ Բյով, բայց բունկերը չէր։ Բյով բանտում։ Ամեն դեպքում կարող եք ունենալ մեկ միավոր, ափսոս։ Հայկաս Մելքումյան։ 35։ 35։ Թող այն բացվի իր հետ բերելով ձեր թեմատիկան եւ ձեր գույնը։ Իհարկե ուշադրություն հարցը։ Ֆիլմում ի՞նչ զինվորական կոչում էր կրում Մաքսիմուսը։ Որն իրականում առաջին անգամ ի հայտ է եկել 16-րդ դարում Ֆրանսիայում։ Գեներալ։ Ճիշտ եք։ Շատ ճիշտ եք, այո, գեներալ։ Քրիստինե Չիլինգարյան։ Եթե չեմ սխալվում 13։ 13 հաջող ակտիվ է, վստահ եմ, որ չեք սխալվում։ Ինչպես եւ ճիշտ էի։ Դեղին գույնը ուշադրություն հարցը։ Համաձայն որոշ տեղեկությունների մերձակավոր լիճ են նետել Նոյշվանշտայնում պահվող ոսկին երկրորդ աշխարհամարտի վերջին օրերին։ Այդ ոսկին նետել են Ալատ լիճը։ Փոքր Շատ ճիշտ է, Ալատ լիճն են նետել։
Միայն Նոյշվայնշտայն անունը հերիք է իր բարդությամբ, որ այս նյութը մարդ չընտրի։ Ես զարմանում եմ, ոնց եք դուք այսքան մանրակրկիտ ուսում նասիրել։ Արտակ։ 7 7-րդ վանդակ։ Ուրա, կապույտ գույն ունի, ձեր գույն է ուշադրություն։ Ուշադրություն հարցը։ Մեծ Բրիտանիայի սահմաններից դուրս որ երկրի ակումբներից մեկում է մեկ մրցաշրջան անցկացրել Մայքլ Օուենը։ Իսպանիայում է անցկացրել, Մադրիդի Ռեալում։ Շատ ճիշտ եք, այո, Իսպանիայում։ Եվ լավ պատասխան, բայց մենք նայում ենք այս պահին մեր մրցաշարային աղյուսակին։ Ցուցատախտակ, ցուցատախտակ։ Պատկերն այսպիսին է. Հայկ Ազմելքումյանը եւ Քրիստինե Չիլինգարյանը հավասար 8-ական միավորով շարժվում են առաջ, ժամանակն է միմյանցից հարցեր փախցնելը։ Եվ Արտակ Բաբայանը ունի 5 միավոր, բայց մոխրագույններին ընտիր պատասխանելով առաջ է գնում։ Դե ինչ, Հայկ Ազ, ձեզ տեսնեմ։ 20։ 20։ Կրկին ձեր թեման է ուշադրություն հարցը։ Ֆիլմի ավարտական տեսարանում ինչ է խոստանում Ջուբան Մաքսիմուսին։ Խոստանում եմ, որ նրանք անպայման կտեսնվեն, բայց ոչ հիմա։ Այո, խոստանում եմ հանդիպել, մենք դեռևս կհանդիպենք, բայց ոչ հիմա։ Լավ պատասխան։ Քրիստինե։ 25։ 25։ Փախցրեք, փախցրեք Արտակից նրա թեման։ Դեղին գույն է, ձեր թեման է, ուշադրություն հարցը։ Փարիզյան Դիսնեյլենդում որ հերոսուհու ամրոցը կառուցելիս է ոգեշնչման աղբյուր հանդիսացել Նոյշվանշտայն ամրոցը։ Ոսկա քնած գեղեցկուհու մասին։ Այո, քնած գեղեցկուհու անունը հիշում եք։ Ավրորա։ Ավրորայի մասին։ Արտակ։ Փորձենք 24։ Ես վախենում եմ արդեն 24-րդ վանդակ։ Կարմիր գույն ունի։ Եթե դուք պատասխանեք Հայկազի հարցին, ապա անպայման կստանաք մի անգամից 3 միավոր եւ այն կտա ձեզ բավականին մեծ առավելություն։ Լավ, ուշադրություն հարցը։ Որն է եղել Գլադիատոր ֆիլմի առաջին նկարահանված տեսարանը։ Գերմանական ցեղերի դեմ ճակատամարտը։ Ավելի կոնկրետ։ Ճակատամարտի անունը չեմ կարող հիշել։ Չէ։ Հայկաս պատասխան։ Վինդոբոնի ճակատամարտ։ Մաքսիմուսի խոսքն ուղված հռոմեական զինվորներին։ Դուք մոտ էիք, բայց ուրիշ ուղությամբ էիք գնացել, դրա համար ափսոս, ափսոս, շատ ափսոս։ Հայկաս, չգիտեմ, Արտակը իրեն գցեց ավելի հետ, բայց ձեզ փրկեց, համեցեք։ 8։ 8։ Ուշադրություն հարցը։ Դանիել Մանիքսի որ գիրքն էր դեռ 1970-ականներին ոգեշնչել Դեվիդ Ֆրանցոնին գրել Գլադիատոր ֆիլմի սցենարը։ Դանիել Մանիքսի որ գիրքն էր դեռ 1970-ականներին ոգեշնչել Դեվիդ Ֆրանցոնին գրել Գլադիատոր ֆիլմի սցենարը։ Հռոմեական կայսրության անկումը։ Ցավում եմ, ոչ, դեպի մահը գնացողները։ Ու գիտեիք։ Գիտեմ, որ գիտեիք։ Քրիստինե, ձեր շանսերը անհամեմատ մեծացան։ Ընտրեք։ Բայց ես արդեն դժվար եմ հիշում։ Ոչինչ։ Ընտրեք մրցակցինը։ 36։ 36։ Դուք հենց նոր համեստություն արեցիք, ասելով, որ դժվար եք հիշում։ Ձեր թեման է ուշադրություն հարցը։ Որ բալետի ստեղծման գաղափարն է ցակել Պյոտր Իլիչ Չայկովսկու գլխում Նոյշվայնշտայն ամրոցում։ Կարապի լիճը բալետի մասին է, ես մեկ արվեստի հիասքանչ ստեղծագործություն։ Այո, արվեստի շեդևրալ գործ է, իսկապես Չայկովսկու Կարապի լիճը։ Եվ փայլուն պատասխան իհարկե։ Արտակ։ Փորձեմ Քրիստինեինը 34։ 34։ Այսինքն հիշում եք, որ դա նրա թիվն է, լավ։ Լսում ենք հարցը։ Որպես ինչ է ծառայում Նոյշվանշտայն ամրոցը մեր օրերում։ Փորձեմ ենթադրել, երևի թե հյուրանոց է։ Մի վարկյան ավելի ենթադրեիք եւ տրամաբանեիք։ Թանգարան։ Թանգարան, իհարկե, գերմանացիները այդ հարցում շատ pedant են։
Իտալիայում գուցե դառնար հյուրանոց, որովհետև ֆինանսապես ծանր է պայլ, բայց գերմանացիները հաստատ կդարձնեն միայն թանգարանին, ինչ ափսոս էր։ Ես ուղակի հիշեցման կարգով ասեմ, որ մենք խաղում ենք վերջին շրջանը։ Դուք կարող եք այո փախցնել ուրիշից հարց կամ կենտրոնանալ ձեր թեմայի վրա, ամեն դեպքում խաղը շարունակում ենք ամփոփելով։ Հայկաս Մելքումյան 31 Ձեր թեմանը եւ ձեր կարմիր գույնը ուշադրություն հարցը։ Ֆիլմի նախնական սցենարի տարբերակում ինչ անուն էր տրված գլխավոր հերոսին։ Նարցիս։ Շատ ճիշտ եք, այո, Նարցիս ըստիս բոլորովին անկապ անուն կլիներ, դա ոչ գլադիատորին վայել։ Քրիստինե։ Չեմ իշու։ Ոչինչ, մի կերպ ասեք որևէ թիվ։ 18 Օպա, ֆուտբոլ։ Շատ լավ թեմա, կապույտ գույնը Արտակ Բաբայանի թեմատիկ գույնն է, ուշադրություն։ Եթե պատասխանեք, միանգամից 3 միավորով առաջ կգնաք, լավ, ուշադրություն, լսում եք հարցը։ Հյուսիսաֆրիկյան ո՞ր երկրի հետ հանդիպման ժամանակ է Մայքլ Օուենը բացել իր գոլերի հաշիվը Անգլիայի ազգային հավաքականում։ Փորձեմ դրամաբանել։ Միգուցե Ալժիր։ Թունիս։ Արտակ, գիտեք, Երևի Եգիպտոս, եթե չեմ սխալվում։ Ոչ, Մարոկկո, մի խազ տարբերությամբ, ախ, ինչ ափսոս։ Եվ շատ լավ դրամաբանություն էր, այո։ Եվ նաև աշխարհագրության իմացություն, ինչու ոչ։ Ինչ ասեմ։ Շարունակում ենք։ Արտակ Բաբայան, համեցեք։ 26։ 26։ Վստահ եմ, որ մոխրագույնն եք բացելու։ 26-րդ վանդակ։ Այո։ Դուք այսօրվա ուրախություն եք, Արտակ։ Ուշադրություն, այն կարող է բերել ձեզ 1 միավոր։ Հարցը. Ֆուտբոլային ո՞ր ակումբում են հանդես գալիս Էդեն Ազարը եւ Դիեգո Կոստան։ Լոնդոնի Չելսի։ Իհարկե, ճիշտ պատասխան։ 18-19 մարզաշապիկներով։ Ինչպեսի իմացություն, դուք այնուամենայնիվ սիրում եք անգլացիներին, ոնց նայում եմ։ Ուշադրություն, շատ սիրելի մասնակիցներ։ Մենք արդեն 7-ական հարց բացեցինք։ Յուրաքանչյուրը պատասխանեց իր 7-ական հարցերին։ Եվ այս պահին մենք պետք է դիմենք մեր մրցաշարային աղյուսակի օգնությանը եւ տեսնենք, թե ցուցատախտակին ինչպիսի պատկեր է թվերի աշխարհում։ Հիշեցնում եմ, որ առավելագույն միավորներ վաստակած մասնակիցը կդառնա այսօրվա խաղի հաղթողը, եթե այդպեսին լինի։ Համեցեք։ Հավասարաչափ շարժվում են առաջ Հայկաս Մելքումյանը եւ Քրիստինե Չիլինգարյանը 12 միավորով եւ Արտակ Բաբայանը իր շենշող մոխրագույն հարցերին պատասխանելով 6 միավոր ունի։ Գիտեք, մենք պետք է եւս 1 շրջան անցնենք, որպեսզի ունենանք առավելագույն միավորներով մասնակից։ Հայկաս Մելքումյան 16 կասկածով ասում է նա եւ գտնում է իր թեման, ուշադրություն, հարցը։ Ինչ է կոմպոզիտորներ Հանս Ցիմերի եւ Լիզա Ջերարդի կողմից ստեղծված ֆիլմի ամենավերջին հատվածում լսվող ազդեցիկ երգի անվանումը։ Now we are free։ Այո, հիմա մենք ազատ ենք, ուրիշ ինչ պետք է լիներ։ Now we are free։ Եվ այս ափարությունները գտնում են հասեատիրոջը։ Քրիստինե Չիլինգարյան 21 թեթև ասաց նա, բայց ինձ թվում է կասկածում է։ Ոչ, ձեր գույնն է, ուշադրություն, հարցը։ Գերմաներենից բառացի թարգմանած, ինչ է նշանակում Նոյշվանշտայն ամրոցի անվանումը։ Նոր Կարապի քար։ Նոր Կարապի քար, այո, ճիշտ պատասխան։ Արտակ 3 Երևի վերջին մոխրագույնն եք, գիտեք, բացելու։ Երրորդ վանդա, ոչ, ձեր թեման է, ուշադրություն, շատ լավ է։ Լսում ենք հարցը։ Որ թվականին է Մայքլ Օուենը արժանացել ոսկե գնդակին։ 2001 Այո, 2001, նա հաստատ գիտի իր թեման վիրտուոզ ձևով։ Դե ինչ, վերջնական շրջանը կարծես թե անցանք, բայց միայն ցուցատախտակը կարող է ասել սա վերջինն էր թե ոչ։ Նայենք նրան։
Եվ կրկին նրանք հավասար են Հայկազ Մելքումյանը եւ Քրիստինե Չիլինգարյանը։ Արտակ ցուցանիշը բարելավվեցիկ եւ դա լավ է, բայց մենք ունենք մի խնդիր, եւս մեկ շրջան պետք է անցնենք։ Հայկազ, ցավում եմ, բայց ձեր հարցերը ձեր թեմային բնորոշ սպառվել են։ Հաշվի առնելով, որ մեկը թրծրել է քեսից։ Հիմա մենք ունենք երկու տարբերակ, կամ բացել Քրիստինեի, կամ Արտակի հարցերից որևէ մեկը։ Կամ էլ մոխրագույն, բայց ավելավ է մրցակցինը։ 33 Կապույտ գույնի հարցը ֆուտբոլի մասին է։ Դուք սիրում եք ֆուտբոլ։ Այո։ Ընտիր, դե ուշադրություն։ 2000-2001 թվականների խաղարկության ժամանակ եզրափակչում որ թիմի նկատմամբ տարած հաղթանակի շնորհիվ Օուենն ու թիմակիցները գլխավերևում բարձրացրին UEFA-ի գավաթը։ Ալավես Դեպորտիվո Ալավես, այո, ճիշտ պատասխան, անհավանական է։ Քրիստինե, հենց այս պահին միակ բանը, որ ես սրտանց առաջարկում եմ հաշվի առնելով, որ Արտակը շատ ընկերասեր տղա է եւ սիրով տալիս է իր թեմաները ձեզ, ընտրելու նրա թեմաներից, հարցերից եւ երեք միավոր ստանալու։ Պետք է հիշել։ Նա ձերը մոռացեք, մոխրագույները մոռացեք, տակը կմնա Արտակի թեման։ 30 չգիտեմ, փորձ ասեք, հաստատ 30 Այո! Շատ բարեհամբույր տղա։ Շատ։ Լրություն, ուշադրություն, լսում ենք հարցը։ Որ ֆուտբոլիստի Մադրիդի Ռեալ տեղափոխությունից հետո Մայքլ Օուենը սկսեց գրել 7 համարի մարզաշապիկը Մանչեստեր Յունայթեդում։ Քրիստիանո Ռոնալդո։ Այո։ Այո։ Գժություն։ Սա խաղճի, սա ուղղակի հանճարեղ մի բան է։ Արտակ, առաջարկում եմ ընտրել Քրիստինեի քիչ մնացած հարցերից։ 23։ 23։ Ինչ թվում է սա մոխրակ, վայ չէ, դեղին է, շատ լավ։ Դուք լավ մտապահել եք Քրիստինեի գույնը, ես հասկացա։ Ուշադրություն, հարցը։ Որ կոմպոզիտորի մահվան 50-ամյա տարելիցի կապակցությամբ է 1933 թվականին Նոյշվանշտայն ամրոցում համերգ կազմակերպվել։ Տրամաբանեք։ Երևի Բեթհովեն։ Քրիստինե, գիտեք։ Վագների մասն է։ Վագների, որովհետև այդ հզորությունը եւ այդ մասսայականությունը եւ այդ մեծությունը պետք է բնորոշ լիներ Վագներին միայն։ Նայում ենք ցուցատախտակին, արդեն ուրախությամբ եմ նայում, ոչ վախենալով։ Եվ իհարկե տեսնում ենք կրկին հավասար պատկեր Հայկազ Մելքումյանը եւ Քրիստինե Չիլինգարյանը 17 միավոր ունեն։ Արտակ Բաբայանը բարի մարդը 8 միավոր։ Հայկազ 22 22 Կապույտ գույնն եք ցածել, ուշադրություն։ Պատրաստ եք։ Այո։ Տեսում ենք հարցը։ Խաղալով Անգլիայի ազգային հավաքականում, որ երկու հավաքականների դեմ խաղերում է հետ-տրիկի հեղինակ դարձել Մայքլ Օուենը։ Մեկը գիտե։ Մեկը ասեք։ Արգենտինա եւ Ֆրանսիա։ Մի քիչ տարբեր։ Գիտեիք արտակ պատասխանը։ Քրիստինե, օ՜, վերջապես մի բան դուք չգիտեք, ինչ լավ է։ Գերմանիա եւ Կոլումբիա։ Վերջապես մի բան չիմացան։ Քրիստինե, թույլ տվեք հիշեցնել, որ վաղուց ձեր հարցերն են սպառվել, դե Հայկազինը ասել եմ, այո, մնացել է մոխրագույն եւ մի քանի հատ մեր բարի արտակի հարցերից։ Կարծում եմ էական տարբերություն չկա, երևի 15։ 15, համեցեք։ Տարբերություն կա, որովհետև եթե պատասխանեք այս հարցին, կապույտ գույնի հարցին, ապա կունենաք միանգամից 3 միավոր։ Ուշադրություն, լսում ենք։ Որ երկրում կայացած աշխարհի առաջնությանն է առաջին անգամ մասնակցել Մայքլ Օուենը Անգլիայի ազգային հավաքականի կազմում։ Գերմանիա։ Էլի Ճապոնիա, Հարավային Կորեա։ Ոչ, Ֆրանսիա։ Ֆրանսիա, եւ Արտակը գիտեր իր հարցի պատասխանը։ 1998 թվականի աշխարհի առաջնության։
Եխ, Արտակ, մնում էր մտապահեիք ձեր թեմայի գույները, այլ ոչ թե մոխրագույնն ու դեղինը։ Դե ինչ, հիմա հերթը ձերն է, համեցեք։ Երկուսը մոխրագույնն է, ուրեմն 17։ 17։ 17 էլ էր մոխրագույն։ Լսում եք, ուշադրություն։ Իտալացի որ կոմպոզիտորն է, Դոն Կարլոս և Ֆալստաֆ օպերաների հեղինակը։ Վերդի։ Այո, շատ ճիշտ եք, Վերդի։ Դուք գիտեք ամեն ինչ, ուղղակի գույնն եք շփորթել։ Եթե մի քիչ առաջ ընկած լինեիք, ես վստահորեն ասում եմ, որ դուք մոխրագույններով կհաղթեիք մյուս երկուսին։ Բայց մենք նայում ենք ցուցատախտակին, որպեսզի տեսնենք փոփոխություն կա թե ոչ, ինձ թվում է ոչ։ Արտակը բարձրանում է աստիճանաբար, շուտով կհասնի ձեզ, զգուշ եղեք։ Հայկազ Մելքումյանը և Քրիստինե Չիլինգարյանը իրենց 17-ը հաստատում պահում են։ Հայկազ։ Երևի 28։ 28։ Մոխրագույն է, ուշադրություն հարցը։ Արեգակնային համակարգի որ մոլորակի արբանյակներն են Օֆելիան և Դեզդեմոնան։ Ուրան, ինչ ափսոս, շատ ափսոս։ Քրիստինե, համեցեք։ Այ, 14։ 14։ Մոխրագույն է, կրկին ուշադրություն հարցը։ Աֆրիկյան որ երկրի մայրաքաղաքն է Ֆրիթաունը։ Կրկնում եմ հարցը։ Աֆրիկյան որ երկրի մայրաքաղաքն է Ֆրիթաունը։ Լեսոթո։ Նորից բարձրաձայնել։ Լեսոթո։ Ոչ, Սիերա Լեոնե։ Արտակ, մոխրագույների մասնագետը դուք եք։ Որ չնեղացնեմ, երկու։ Երկու։ Այո, դուք բացեցիք մոխրագույնը, ուշադրություն հարցը։ Հոլանդացի որ նկարիչն է ստեղծել աստղային գիշեր կտավը։ Երևի թե Վան Գոգը։ Այո, դուք միշտ կասկածելով, բայց ճիշտ եք ասում։ Օրենքը մնում է օրենք և մենք կրկին նայում ենք ցուցատախտակին, համեցեք։ Եվ պատկերը անփոփոխ չի, որովհետև Արտակ Բաբայանը բարելավվել է իր դիրքերը գալով 10 միավորի նիշին։ Հայկազ։ 19-ը։ 19-ը, ինքան էլ մտածում եք, ոնց որ երկու գույն է բացվելու։ Կապույտ գույնը, ուշադրություն։ Հայկազ, եթե կարողանաք պատասխանել հարցին, միանգամից կունենաք 3 միավոր։ Ուշադրություն։ Որ ֆուտբոլային ակումբն է եղել վերջինը Մայքլ Օուենի պրոֆեսիոնալ ֆուտբոլային կարիերայում։ Newcastle։ Ցավում եմ ոչ, Արտակ։ Սիթի։ Այո, Քրիստինե գիտեիք։ Դուք էլ գիտեիք, ահավորը։ Ափսոս։ Քրիստինե, ձեզ տեսնեմ։ 29-ը։ 29-ը։ Մոխրագույն, ուշադրություն, այն կարող է բերել մեկ որոշիչ միավոր, ուշադրություն։ Ում երաժշտությունն է հնչում կտորմը երկինք ֆիլմում։ Տիգրան Մասուրյանը։ Այո։ Արտակ, համեցեք, հերթը ձերն է։ 32, այլ տարբերակ չկա։ Այո, սա ձեր սիրելի թիվն է, ես արդեն հասկացա։ Եվ ընտիր գույն, մոխրագույն։ Ուշադրություն հարցը։ Որ դարում է ծնվել Ռուսիայի ղեկավար Պետրոս Առաջինը։ Երևի թե 10-ը։ Մտածեք։ 17-րդ։ Այո, 17-րդ դարում։ Շատ ճիշտ պատասխան, շատ-շատ ճիշտ։ Ես ձեզ ուզում եմ նորից ասել, այնինչ ես խաղի մեջտեղում նշեցի, որովհետև ռեկորդակիր էիք իսկապես և Հայկազ առաջին հիմքը դուք դրեցիք, ուրեմն։ Մեր այս բոլոր եթերաշրջանների ընթացքում դեռևս այսպիսի բան չէր եղել, որպեսզի 36 վանդակն էլ բացենք։ Դուք պատասխանել եք բոլոր 36 հարցերին, ընդ որում սարսափելին դա չէ, այլ այն, որ դուք գրեթե բոլորին պատասխանել եք ճիշտ։
Եվ ես սրա համար իսկապես հպարտ եմ ու շատ ուրախ ու շնորհավորում ենք բոլոր երեքիդ էլ շատ գեղեցիկ խաղ ունենալու համար։ Եվ նայում ենք մեր մրցաշարային արդյունքին։ Առավելագույն միավորներ վաստակած մասնակիցը կդառնա այսօրվա խաղի եւ հետեւաբար այս փուլի հաղթողը։ Կասկածներ ունեմ արդեն թե ով է։ Եվ իհարկե մեկ միավորի տարբերությամբ եւ ճիշտ հաջողակերպով հարցը ստանալու համար Քրիստինե Չինգարյանը դառնում է այսօրվա խաղի իսկական հաղթողը։ Ես այս կրծքանշանը, հաղթողի կրծքանշանը ձեռքիս մոտենում եմ ձեզ։ Քրիստինե, թող այն դառնա հաղթանակի խորհրդանիշ ձեր կյանքում։ Ձեր ծնողները, բարեկամները, ազգականները, ուսուցիչները թող միշտ հպարտանան ձեզնով փայլուն գիտելիքների եւ շատ որակով ներկայանալու համար, ինչպես նաեւ դասախոսները։ Թույլ տվեք ձեզ նվիրել մեր գործընկերոջ Յուքոմ ընկերության կողմից երկու շատ լավ գիրք, օգտակար գրքեր են՝ Վահան Տերյանի «Անտիպ եւ անհայտ էջերը» եւ Վիլյամ Գոլդինգ «Ճանճերի տերը»։ Շատ լավ հարցանություն է համեցել։ Հայկաս, ցնդելու, փայլուն խաղեր, շնորհակալ եմ։ Արտակ, համեցեք ինձ մոտ, խնդրում եմ։ Ես կարող եմ ասել միայն մի բան։ Այ նրանց հետ այստեղ կանգնելը հպարտություն է, այո, եւ նրանք իրական են, հասկանում եք, այսօրվա իրական հերոսները, որոնք գիտելիքով են կարողանում հաղթել եւ հաղթարել կյանքի դժվարությունները։ Շնորհակալ ենք ամենախելացին դերևս մի ամբողջ եթերաշրջան ձեզ հետ լինելու, այնպես որ կհանդիպենք յուրաքանչյուր շաբաթ միմյանց ասելու բարի երեկո եթերում էր ամենախելացին հերոստախաղը։ Կիսաեզրափակիչ փուլ են անցնում հետ